Լույս, մեր շատ սիրելի հեռուստատեսողներ, մեծ սիրով եւ ուրախությամբ ես եւ գեղեցկուհի գործընկերուհիս ասում ենք ձեզ բարևձեզ։ Այո, մեծ եւ սիրով, մեծ ուրախությամբ ես եւ իմ գեղեցկուհի գործընկերուհին առաջիկա երկու ժամը կանցկացնենք ձեզ հետ։ Երբեք մի օգտագործեք մուրճը մոծակ սատկացնելու համար, այն էլ ուրիշի ճակատին, այս խորհրդով էլ ուզում ենք սկսել հարօրինակ աշխատանքային օրը։ Շատ լավ եթերի խորհուրդ է, չէ՞։ Էնպես որ մուրճը մենք փորձել ենք խորհուրդ չենք տալիս։ Ես էլ կասեմ՝ մի եղեք ուրախի պես, միջ դեպի քեզ, միջ դեպի քեզ, այ եղիր սղոցի պես, մեկ դեպի քեզ, մեկ դեպի մեզ, մենք եկ կլինենք դեպի ձեզ այսօր դրական էներգիայով։ Ասած Անահիտը։ Հակապես որ այսօր դեկտեմբերի 20-ն է, օրն է 3 շաբթի։ Այո, դեկտեմբերի 20-ն է ու 3 շաբթի է եւ արդեն 11 տարի է, ինչ ՄԱԿ-ի նախաձեռնությամբ այսօրը նշվում է որպես մարդկանց համերաշխության միջազգային օր։ Դրա համար էլ մենք շատ համերաշ սկսեցինք, Անի ջան, դուք եք սկսեք ձեր օրը եւ կյանքը համերաշ։ Ըստ ՄԱԿ-ի ընդունած բանաձևի, համերաշխությունը 21-րդ դարում դառնալու է մարդկության հիմնարար արժեքներից մեկը։ Այս ձմռանը կոչ ենք անում ոչ միայն համերաշխ, այլև հոգատար լինել շրջապատող աշխարհի նկատմամբ։ Եթե տեսնում եք սառույցի վրա ընկնող մարդ, անտարբեր մի անցեք, գոնե ջերմ ժպտացեք նրան կամ բարձր կճկճացեք։ Այս է ակտուալ համերաշխ տարբերակ, բայց ամեն դեպքում կա մի շաբլոն տարբերակ, որ կարող է կօգնել բարձրանալ այդ մարդը։ Բայց դա ծավալի չի անում։ Ես համաձայն եմ, բայց հուշեմ ամեն դեպքում։ Եթե կարծում եք, որ քննարկումն ավարտվելու է վիրավորանքներով, խնայեք ձեր ժամանակը, դրանցից էլ սկսեք անխուսափ ապելի, բայց ոչ ցանկալի շփումը։ Ռիո 2016-ի արծաթե մեդալակիր հունահռոմեական ոչի ըմբիշ Միհրան Հարությունյանը որոշել է մարզա դպրոց բացել Արցախում։ Այսօր հունահռոմեական ոչի ոչ մի դպրոց չկա Արցախում, սակայն այնտեղ շատերն են ցանկանում զբաղվել այս մարզաձևով։ Կարծում եմ շատ լավ նախաձեռնություն է, բրավո նրան։ Եթե այն բացվի, մենք 10 տարի անց կլսենք Արցախի չեմպիոնների մասին, Արցախցի իհարկե չեմպիոնների մասին, չենք էլ կասկածում, որ ունենք։ Այս մասին ասել է Միրան Հարությունյանը, մարտիկը նաև հույս է հայտնել, որ Արցախի իշխանությունները կաջակցեն այս գաղափարի իրականացմանը եւ պատմել է, որ ամեն անգամ Արցախում գտնվելիս նկատում է երիտասարդության մարզվելու լավ արդյունքներ ցույց տալու հաղթանակելու ցանկությունը։ Շատերն անգամ պայմաններ չունենալով բավական լավ մարզավիճակ են պահպանում, այնպես որ ապագայում իսկապես կլսենք լավ սպորտ։ Այո, սպասում ենք հերոսների։ Այս պահին լսենք երաժշտություն, այնուհետև վերադառնանք ու շարունակենք ծանոթանալ աշխարհի նախատոնական անցուդարձին։ Գնացինք։ Դե ինչ կարծում եմ, տոնական դրամատուրգություն ստեղծեց այս տեսահոլովակը, իսկ եթե մրսում եք դրսում ցուրտը, առաջարկում եմ լսնեք ձեր թեյը, սուրճը եւ ընկեք մեզ հետ միասին։ Ահա, շնորհակալություն Անահիտ, թեյը իրոք շատ լավն է, իսկ այժմ անցնենք լուրերին աշխարից։ Հոլանդահայ լավագույն քիքբոքսինգի բրոնզկամարտիկ Գեղարդ Մովսեսյանը, որն ավելի հայտնի է որպես Գեղարդ Մուսասի, ամենայն հավանականությամբ UFC-ի բացարձակ չեմպիոնի գոտի կստանա քիքբոքսինգից։ Մարզիկը նշել է, որ դեռ մեկ մենամարտ ունի եւ հաղթանակը բավական իրական է համարում, քանի որ լավ մարզավիճակում է գտնվում եւ իրեն ավելի խելացի եւ հասուն է զգում արդեն։ Հայ մարզիկն ասել է նաեւ, որ արդեն ունի top 4 UFC մարտիկներից մեկի հետ մենամարտելու պայմանավորվածություն, բայց հակառակորդի անունը դեռևս չի կարող նշել։ Այո, հիշեցնենք, որ Մուսասին կարիերայի ընթացքում մեկական անգամ նվաճել է Dream կիսածանր քաշային, Dream միջին քաշային, ինչպես նաև միջին քաշային եւ կիսածանր քաշային այլ տիտղոսներ։ Ըստ UFC-ի պաշտոնական ցուցակավարումների, նա ներկայումս համարվում է համար 10 կիսածանրաքաշային մարտիկը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին այժմ խոսենք նախագահների այո, մասին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների գործող նախագահ Բարակ Օբաման հունվարի 20-ին իր պարտականությունները եւ լիազորությունները պաշտոնապես կհանձնի նորընտիր նախագահ Դոնալդ Թրամփին եւ ընտանիքի հետ կլքի Սպիտակ տունը։ Բա ամեն ինչ այդպես չէ, հավերժ չէ։ Ոչինչ հավերժ չէ։ Ինչպես նշում է The Daily Mail-ը, Օբաման կնոջ ու երկու դուստրերի հետ շարունակելու է ապրել Վաշինգտոնում, սակայն Սպիտակ տան փոխարեն 5.3 միլիոն դոլար արժողությամբ առանձնատանը շատ հաղքատիկ է։ Ինչը եւս ված չէ։ Որը ի դեպ արդեն վերանորոգվում է Օբամաների նոր մուտին ընդառաջ, այսպեսին է նրանց։ Այսպեսի համեստ բնակարանում տունել չէ, բնակարան փոքրիկ, որտեղ նրանք կանցկացնեն իրենց։ Եվ բրիտանական աղբյուրը մանրամասնում է, որ վերանորոգման աշխատանքների շրջանակում կատարելագործում է առանձնատան անվտանգության համակարգը, ինչպես նաև ավելացում է երկու աշխատասենյակը, այսպիսին է էքս նախագահի տունը լինելու։ Հայտնի է, որ նախագահական ընտանիքը Վաշինգտոնում մնալու որոշումը կայացրել է այն պարզ պատճառով, որ նրանց կրտսեր դուստրը 15-ամյա Սաշան պետք է ավարտի Sidwell Friends School-ավակ դպրոցը։ Նշվում է, որ առանձնատունը ամենից կարևորը, այն էլ
Այս նեղ պայմանների նրանք կդիմանան։ Նշվում է, որ առանձնատունը, որտեղ տեղափոխվելու են Օբամաները, կառուցվել է 1928 թվականին, ունի 9 ննջասենյակ, ուշադրություն 8 լոգասենյակ ու հարմարավետ կյանքի համար բոլոր պայմանները։ Մեզ էլ մնում է միայն անցնել այլ հետաքրքիր զարդարանքներով տներին, որոնք կներկայացնի մոլորակի շուրջ էջը։ Գնացինք, գնացինք։ Տարվա ամենասպասված տոնին ընդառաջ աշխարհի տարբեր կողմերում մարդիկ զարդարում են իրենց տները, բակերն ու փողոցները։ Լավագույնս զարդարուն առանձնատների մասին հաջորդիվ։ Նյու Յորքի ավաններից մեկում Սթաթեն Այլնդում ապրող Դի Մարտինոների ընտանիքի զարդարուն տունը ներկայացված էր ABC հեռուստատեսության ամենահայտնի շոուներից մեկին՝ Սուրբ Ծննդյան լուսավորության մրցույթին։ Երկրպագուների և հեռուստադիտողների քվեարկության արդյունքում նրանց տունն ընդգրկվել է լավագույնների ցանկում, անցնելով եզրափակիչ փուլ։ Կնոջ ողբերգական մահվանից հետո ամուսինն այս տարի ամանորին էլ ավելի շքեղ է զարդարել իրենց տունը և ոգեշնչող լուսային ցուցադրություններով հավաքել մոտ $190,000։ Գումարը փոխանցվել է մանկական քաղցկեղի ֆոնդին։ Տոնական զարդարանքների ամենահայտնի հեռուստամրցույթի հավանական հաղթողի տունն իր լուսային ու երաժշտական շոուներով կհիացնի այցելուներին մինչև հունվարի 1-ը։ The Great Christmas Light Fight հայտնի հեռուստամրցույթի ներկայացուցիչներն արդեն իսկ այցելել են լավագույն զարդարված տոնական առանձնատներ։ 2016 թվականի ամենաոգեշնչող լուսային ցուցադրություններից մեկը, որն արդեն ներառվել է լավագույնների ցանկում, իրագործվել է Vengeance ընտանիքի նախաձեռնությամբ։ Կալիֆոռնիայի Ռեդինգ քաղաքի ամենազարդարուն տունը տոնական զվարթ մթնոլորտ է ապահովում նոյեմբերի 25-ից։ Համակարգչային կառավարման լուսային երաժշտական շոուն ցուցադրվել է եթերով, ունեցել մեծ արձագանքներ։ Տարատեսակ երգերով ու երաժշտությամբ մոդելավորված տասնյակ հազարավոր լամպերը ստիպում են ոգեշնչվել, հիանալ ու հավատալ ամանորի հրաշքին, այդպես մինչև դեկտեմբերի 31-ը։ Իսկ Հոհենսիների ընտանիքը ABC-ի ամենատոնական և ուրախ հեռուստամրցույթին մասնակցում է 2013 թվականից։ Այս տարի նրանք լավագույնների ցանկում են և պայքարում են $50,000 մրցանակի համար։ Ջեյմս Հոհենսի հավաստմամբ իրենց առանձնատունը տոնական լույսերով ու դեկորացիաներով է զարդարվում միշտ միևնույն սկզբունքով՝ «Արադա ինքդ»։ Հետևաբար ընտանիքի անդամներն իրենք են զբաղվել զարդարման մանր ու մեծ աշխատանքներով։ Արդյունքն ակնհայտ է՝ երկրպագուների հսկա բանակ, լայն արձագանք, հայտնիություն, իսկ մրցանակին կարժանանա թե ոչ, դեռևս անհայտ է։ Հայտնի է միայն այն, որ Սուրբ Ծննդյան տրամադրությունն ապահովող զարդարուն բնակավայրը լավագույնների եզրափակիչ փուլում է, և այսպես ասած, իր փայլուն ելույթով հանդես կգա ABC հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Ամերիկաբնակ Թոմսոնների ընտանիքի լուսավարվող տունը նույնպես լավագույնների հնգյակում էր։ Ավելին, նրանք այն հաջողակներից են, որոնք արդեն իսկ արժանացել են Սուրբ Ծննդյան լավագույն լուսավորության մրցույթի սպասված մրցանակը՝ $50,000։ Ավելի քան 200,000 լամպերով ու դեկորներով զարդարուն Թոմսոնների տունն ամեն երեկո ընդունում է հարյուրավոր դիտորդներ։ Ընտանիքի կողմից գործադրված ջանքերը բարձր են գնահատվել ABC հեռուստալսարանի և տեղաբնակների կողմից, վաստակել առավելագույն միավորներ։ Ընտանիքի հայր Էլ Թոմսոնը հայտարարել է, որ գումարի 10%-ը հատկացնելու է տեղի եկեղեցուն, իսկ մյուս մասը նվիրելու է կնոջը, որը 48 տարի շարունակ հանդուրժել է իր քմահաճույքներն ու խնդությունները, լավագույն տարիներն անցկացնելով իր կողքին։
Սուրբ Ծննդյան լավագույն լուսավորություն մրցույթի մրցանակակիրներից է նաև Պրեստոնների ընտանիքը Արիզոնա նահանգից։ Դեյվիդ Պրեստոնն ու նրա կինը ողջ բնակերի տարածքը զարդարել են տոնական նոտաների ներքո գունավարվող ավելի քան 280 000 լամպերով։ Գնոջ ոգեշնչման և օգնության շնորհիվ Դեյվիդը 30 օրվա ընթացքում շրջակայքը վերածել է իսկական հեքիաթի, ապահովելով բնակիչների բարձր տրամադրությունն ու տոնական մթնոլորտը։ Լուսավարման արարողությունը ցուցադրվել է ABC հեռուստաընկերության եթերում։ Երկրպագուների առավելագույն քանակի շնորհիվ Պրեստոնների ընտանիքն արդեն իսկ արժանացել է 50 000 դոլար մրցանակի։ Պրեստոնների տունն իր ուրախ շոուով հանդես կգա մինչև դեկտեմբերի 30-ը։ Ահա այսպիսի շլացուցիչ տոնական տներ։ Իսկապես, որ անի շլացուցիչ տներ էին, բայց ակամայից հիշեցի մեր տները, հույս ունենանք, որ մենք էլ մի օր կկարողանանք այդքան գեղեցիկ կերպով լուսավորել և ստեղծել տոնական տրամադրություն։ Ուսանք, հույսը վերջինն է մեռնում, իսկ հիմա անցնենք գիտնականների շլացուցիչ բացահայտումներին։ Գիտնականները հաշվել են, թե որքան է կազմում մոլորակի բոլոր լճերի ծավալը։ Նախ հաշվարկվել է դրանց ափերի ընդհանուր երկարությունը 7 միլիոն կիլոմետր։ Դա մոտ 20 անգամով ավելին է, քան երկրից լուսին ընկած տարածությունը և ավելին, քան համաշխարհային օվկիանոսի ափերի ընդհանուր երկարությունը։ Աշխարհի բոլոր լճերի թիվն ավելի քան 1.4 միլիոն է։ Աշխարհի բոլոր լճերում այնքան ջուր կա, որքանով կարելի է ողջ մոլորակը 1 մետր բարձրությամբ ծածկել, պատկերացնում ես։ Ամենից շատ լիճ կա Կանադայում, մոտ 900 լիճ։ Ջրի պահանջը մարդու մոտ գտնվում է երկրորդ տեղում թթվածնից հետո։ Առանց ուտելիքի մարդը կարող է գոյատևել մոտ 6 շաբաթ, իսկ առանց ջրի 5-ից 6 օր։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի տվյալներով էլ աշխարհի ամենամաքուր ջուրը գտնվում է Ֆինլանդիայում։ Երկրի բնակչության 1 միլիարդը ընդհանրապես չեն կարող օգտվել անվտանգ և մաքուր ջրերից։ Ցավոք, գիտնականները պարզել են, որ այն մարդիկ, ովքեր օրական խմում են մոտ 6 բաժակ ջուր, ավելի քիչ են ունենում սրտի նոպակ, քան նրանք, ովքեր խմում են 1-ից 2 բաժակ։ Իհարկե, ցավոք, կան երկրներ, որտեղ առհասարակ ջրի դրա հնարավորությունը չկա։ Ամեն օր 25 միլիոն մարդ է մահանում աղտոտված ջրի միջոցով փոխանցվող հիվանդությունների արդյունքում։ Դե ինչ ջուրը կյանք է, գնահատեք ջուրը, իսկ մեր եթերում այսպային գովազդ է։ Վերադարձանք կոմերցիոն դադարից ու ժամանակն է հիշելու մեր հավատարիմ գործընկերներին։ Մեր հաղորդման հովանավորն է Ծաղկաձորի ոսկու աշխաչ հյուրանոցային համալիրը։ Հյուրանոցում գործում է մանկական խաղահրապարակ, լողավազան, խաղասրահ, բարձրակարգ համարներ ու հանդիսությունների ամենամեծ սրահը։ Ամանորի տոներին ընդառաջ ամրագրեք ձեր տեղերը Ծաղկաձորի ոսկու աշխար հյուրանոցային համալիրում։ Ոսկու աշխար հյուրանոցային համալիր հեռախոսահամար 010-58-30-06։ Մեր գործընկերն է նաև Ուրենի ռեստորանային համալիրը, ընտանեկան ու ընկերական ժամանցը կազմակերպելու հիանալի վայր։ Համալիրում գործում է նաև Ուրենի Պանդոկը, հայկական խոհանոցի հայտնի ուտեստներ, բարձրակարգ սպասարկում, լուսային և ձայնային հագեցվածություն և կենդանի երաժշտություն։ Այս ամենը անմոռանալի կդարձնեն ձեր կյանքի հիշարժան տոները։ Հանդիպման վայրը Աշտարակի Խճուղի 2 Վահագնի թաղամասի դիմաց։ Հեռախոս 010-39-59-60։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ձեզ սպասվում են հաճելի անակնկալներ զանազան ակցիաների տեսքով։ Այցելեք Դելտա Կլինիկ և կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4D ձևաչափով սոնոգրաֆիա, էխոսրտագրություն, անոթների դուպլեքս հետազոտություն և այս ամենը զեղչված գներով։ Ուշադրություն, մինչև դեկտեմբերի 30-ը մազահեռացումը Դելտա Կլինիկում կատարվում է 50% զեղչով։ Դիմավորեք նոր տարին առողջ, անհոգ ու գեղեցիկ Դելտա Կլինիկ, հեռախոս 500-560, հասցեն Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ։ Իսկ առողջության թեման այժմ կշարունակի օրվա դեղատոմսը։ Մեր գործընկերուհի Իրինա Մկրտչյանի հետ։ Բարի լույս, մեր առողջ լինելու հարցում կարևոր դեր ունի մեր ամենօրյա շփումը՝ ուսում, աշխատանք, ժամանց, մի խոսքով հասարակ մարդկային շփում։ Սակայն այդ շփումն էլ կարող է սահմանափակվել, եթե մեր կամ մեր զրուցակցի
Օրինակ, բերանից տհա չոտ է գալիս։ Ինչ է դա, հիվանդություն, թե որևէ այլ հիվանդության նշան։ Պարզենք իմ ԱԲՇԿ-ական կենտրոնի բժիշկ գաստրոէնտերոլոգ Հասմիկ Թաշյանի հետ։ Բարև ձեզ։ Բարի լույս։ Բերանի տհա չոտ, որը բավական տհաճ երևույթ է ու բավական բարդությունավորող նաև։ Հիվանդություն է այն առանձին։ Հիմա ասեմ, արդի բժշկության մեջ բերանի հոտը հայտնի հալիտոզ անվան տակ։ Այն շատ տարածված երևույթ է եւ երկրագնդի բնակության յուրաքանչյուր չորրորդ ունի այս խնդրեմ, ուստի այն չկարևորել չի կարելի։ Քանի որ բերանի տհաճ հոտը կարող է խանգարել միջանձնային հարաբերություններում, կարիերայում, ինձին կյանքում եւ շատ հաճախ բերանի տհաճ հոտի տակ կարող են թաքնված լինել շատ լուրջ հիվանդություններ։ Հիմա որոնք են բերանի տհաճ հոտի առաջացման պատճառները։ Առաջինը բերանի տհաճ հոտի, այստեղ մենք տեսնում ենք, թե բերանի տհաճ հոտը ինչպես է խանգարում մեր հարաբերություններում։ Անկամ մարդիկ կան, որ բերանից կարող է ձկան հոտ գա, նեխած ձվի հոտ գա։ Պետք է գտնենք այն խնդիրը, որը բերում է բերանի տհաճ հոտի առաջացման պատճառը։ Խնդրեմ, առաջի պատճառը իհարկե սկսում ենք բերանի խորոչից։ Բերանի տհաճ հոտի պատճառ կարող է լինել լնդագրպանիկների բորբոքումները, կարիոզ ատամները, վատորար պլոմբները, ոչ լավ բուժված, ասենք, մեր կարիոզ ատամները նշեցինք։ Երկրորդ խնդիրը հանդիսանում են լոր օրգանների հիվանդությունները։ Դրանք կարող են լինել սուր տոնզիլիտները, քրոնիկ տոնզիլիտները, գայմորիտները, դրանք բոլորը տհաճ հոտի առաջացման պատճառ են հանդիսանում։ Երրորդ ամենամեծ պատճառներից մեկը աղեստամոքսային տրակտի հիվանդություններն են, կարող են լինել գաստրիտները, կարող է լինել սուր եւ քրոնիկ կերպով, կարող է լինել խոցային հիվանդություն, մարդ ունի խոցային հիվանդություն, անգամ կարող է դրա մասին չիմանալ։ Հաջորդը կարող է լինել 12-մատնյա աղու բորբոքումները եւ ամենամեծ պատճառներից մեկը, որը առաջացնում է բերանի տհաճ հոտ, հանդիսանում է գաստրոէզոֆագյալ ռեֆլյուքսը, որը բերում է իր հետագա բարդություններին։ Ահա, այստեղ մենք տեսնում ենք մեր ամբողջ, այսպես ասած, աղեստամոքսային տրակտը, որ երբ սնունդը, տեսեք, երբ որ մենք անցնում է մեր բերանի խորոչով, իջնում է կերակրափողով, անցնում է դեպի ստամոքս։ Գոյություն ունի կարդիալփական, որը երբ մենք սնունդը անցնում ենք, կարդիալփականը պիտի փակվի։ Եթե թթվայնությունը նորմալ կերակրափում թթվայնությունը 7-ից 8 է, եթե թթվայնությունը իջնում է 4-ից, այդ ժամանակ տեսեք աղաթթուն հետ է անում դեպի կերակրափող։ Եվ այդ հետ հոսքի ժամանակ ինչ ամ տեսեք կարող է առաջացնում է բորբոքային պրոցես։ Բորբոքային պրոցեսը կարող է երևալ էրոզիաների կերպով, խոցերի կերպով, կարող է այն բերել ստրիկտուրաներ, այսինքն կերակրափողի նեղացմանը կարող է բերել։ Ինչ բերանի խորոչում առաջացնել տա։ Տհաճ հոտ, այսինքն այդ ամբողջ բորբոքումը, եթե ես այսպես բառացի պատկերացնեմ, դուք պատկերացեք, եթե մսի վրա մենք լցնենք էսենցիա, ինչ կարող է լինել։ Բորբոքվում է, իսկ բորբոքումը հետագա բերում է այդ խնդիրների առաջացմանը։ Տեսեք ինչպես այդ աղաթթուն առաջացնում էրոզիաներ։ Իսկ բնականաբար այդ էրոզիաները, այդ բորբոքումները արդեն բերանի տհաճ հոտով են արտահայտվում։ Եվ ամենա, այսպես ասած, բարդությունը գազոէսոֆագյալ ռեֆլյուքսի, որը համարվում է քաղցկեղային վիճակ, համարվում է բարետի կերակրափողի առաջացումը։ Նորմալ կերակրափողում տափակ բջիջները փոխարվում են աղիքային մետապլազիայով, այսինքն առաջանում է այնպիսի բջիջներ, որոնք բնորոշ են մեր աղիքներում։ Դա համարվում է ադենոկարցինոմա, դա արդեն նախաքաղցկեղային վիճակ, եւ այսինքն հաճախակի կրկնվող ռեֆլյուքսները ինչի կարող են բերել։ Կարող են բերել քաղցկեղի առաջացման։ Շատ հաճախ մարդիկ ասում են, այրոց ունենք, ոչինչ, սոդա են խմում կամ ինչ-որ այլ ժողովրդական մեթոդներով են բուժվում, բայց այրոցի տակ կարող է թաքնված լինել ուռուցքը։ Այսինքն երբ կա հոտը, պետք չէ այն քողարկել մածուկներով, մաստակներով եւ այլն։ Այլ պետք է անպայման կատարել համապատասխան բուժում։ Բերանի տհաճ հոտը բուժելու համար պետք է անցնել մի քանի մասնագետների, այսպես ասած, կոնսուլտացիա, գտնել պատճառը, նոր բուժել։ Եվ առաջից ելնելով ես կուզենա նշել, որ այդ մասնագետները, որոնք բազմապատճառային կարող են որոշել ձեր բերանի տհաճ հոտը, հիմա բժշկական կենտրոնում կան։ Հիվանդը եկա, բոլոր մասնագետների առաջնակի խորհրդատվությունը կատարվում է անվճար։ Պարազիտակրության ստուգումը նույնպես առանց տարիքային սահմանափակման, եթե առաջ միայն երեխաների մոտ էինք անում, մեծերի մոտ նույնպես կատարվում է անվճար։ Սոնոգրաֆիկ հետազոտությունը կատարվում է շատ մաչելի տարբերակով, եւ ես նշեցի պատճառներից մեկը Helicobacter-ը, Express մեթոդը նույնպես հիմա բժշկական կենտրոնում կարելի է որոշել։ Շնորհակալություն եւ արդյունքում դուք կունենաք չբարթույթավորված շփումներ մեզ հետեւեք յուրաքանչյուր աշխատանքային օրից, եթե ինչ-որ բան բաց թողեցիք, ապա գտեք նաեւ on-line դիտույթը։ Այս ծմերը տարբերվում է իր սաստիկ ծրտերով, առաջարկում եմ միանալ Մարիին, որ հասկանանք, թե էլ ինչքան ենք մրսելու այսօր։ Բարի լույս, բարի Մարի։ Բարի առավոտ։ Մեր հույսը դու ես, ինչ կասես, տականում է այսօր։
Չէ, Անի ջան, պետք է հիասթափեցնեմ նշելով, որ այսօր եւ առաջիկա մի քանի օրերին կդիտվի նմանատիպ եղանակ։ Եվ -20-ը նորմալ է։ Նշեմ նաև, որ այս գիշերվա ցուրտը գերազանցել է 1971 թվականին գերազանցած ցրտի ռեկորդին 4-ից 5 աստիճանով։ Փաստորեն դու էլ մեր հույսը չես արդեն, Մարի։ Գոնես գեստդ, որ արևի գույն ունի, մեզ ջերմացրեց այդքան։ Հենց այդ պատճառով էլ հակել եմ։ Շնորհակալ ենք, Մարի։ Լսում ենք քեզ, թե ինչքան ենք մրցելու։ Բարի, շնորհակալ եմ։ Եղանակը մեր հանրապետությունում այսօր նույնպես կպայմանավորվի անտիցիկլոնի ազդեցությամբ, ինչի արդյունքում առանց տեղումների եւ անապ եղանակը կպահպանվի, իսկ օդի ջերմաստիճանը դեռևս էապես չի փոխվի։ Արցախում Ստեփանակերտ քաղաքում ցերեկային ժամերին սպասվում է 2, իսկ գիշերը մինչև 11 աստիճան ցուրտ։ Տեղափոխվենք մարզեր, Սյունիքի մարզում Մեղրիում ցերեկային ժամերին սպասվում է 3, գիշերը 10, Կապանում ցերեկը կլինի 4, գիշերը 14, Գորիսում ցերեկը 6, գիշերը մինչև 15 աստիճան ցուրտ։ Վայոցյորի մարզում ջերմուկում ցերեկային ժամերին կդիտվի 9, գիշերը 24, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը սպասվում է 4, գիշերը մինչև 17 աստիճան ցուրտ։ Գեղարքունիքի մարզում Մարտունիում ցերեկային ժամերին կդիտվի 7, գիշերը 20, Գավառում ցերեկը սպասվում է 10, գիշերը 27, Սևանում ցերեկը կրկին 10, գիշերը մինչև 25 աստիճան ցուրտ։ Կոտայքի մարզում, մասնավորապես Հրազդան քաղաքում, սառնամանիքը դեռևս շարունակվում, այստեղ ցերեկային ժամերին կդիտվի 7, գիշերը մինչև 28 աստիճան, Աբովյանում գիշերը 7, գիշերը մինչև 18 աստիճան ցուրտ։ Արարատյան դաշտում այսօր օրը նույնպես կլինի առանց տեղումների։ Արարատի մարզում Արարատ եւ Արտաշատ քաղաքներում ցերեկային ժամերին սպասվում է 5-ից 6, գիշերը 19-ից 20 աստիճան ցուրտ։ Արմավիրի մարզում Արմավիր եւ Վաղարշապատ քաղաքներում ցերեկը սպասվում է 7, գիշերը 21-ից 22 աստիճան ցուրտ։ Արագածոտնի մարզում Աշտարակ քաղաքում ցերեկային ժամերին սպասվում է 5, գիշերը 18, Ապարանում ցերեկը 11, գիշերը մինչև 30 աստիճան ցուրտ։ Տավուշի մարզում Իջևանում ցերեկը սպասվում է 3, գիշերը 14, Դիլիջանում ցերեկը 4, գիշերը մինչև 18 աստիճան ցուրտ։ Լոռու մարզում առանց տեղումների է, սակայն սաստիկ ցուրտ։ Վանաձոր քաղաքում ցերեկը սպասվում է 6, գիշերը 23 աստիճան, Տաշիրում ցերեկը 7, գիշերը մինչև 27 աստիճան ցուրտ։ Շիրակի մարզում կշարունակի ցրտել, Գյումրիում ցերեկը սպասվում է 13, գիշերը 30, Աշոցքում թերևս ամենացուրտը ցերեկային ժամերին 15, գիշերը մինչև 33 աստիճան ցուրտ։ Երևանում այսօր սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին այստեղ հյուսիսային է 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 678 մմ սնդիկիսյուն է։ Իսկ օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 55%։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում, կենտրոնում եւ Ավանում ցերեկային ժամերին կհասնի 6-ից 7-ի, իսկ գիշերային ժամերին 19-ից մինչև 21 աստիճան ցրտի։ Անկախ եղանակային կանխատեսումներից բոլորին մաղթում եմ հաճելի օր, աղջիկներ։ Ցու Մարի, կարծում եմ 3 ողջունեցինք Աշոցքում բնակվողներին, այսօր արժե նաև Ապարանում բնակվողներին ողջունել, որտեղ -30 է այնտեղ, ուշ կարողություն դիմադրելու այդ ամենին եւ հումորով դուրս կանք այդ ամենը տակ։ Դժվար է իհարկե հումորով դրան վերաբերվել։ Քեզ էլ ենք մաղթում հաճելի աշխատանքային օր, չգիտեմ դա որքանով է հնարավոր այս ցրտին, ինչև է Մարի ջան, շնորհակալություն ինֆորմացիայի համար։ Ձեզ ինձ հաջողություն։ Իսկ մենք ստիպված Մարին եւ շարունակենք եւ կրկին կրկին ստիպված խոսենք ամանորի տոնական սեղանների պատրաստությունների մասին, որը ինչ խոսք գուցե մի փոքր մեզ կջերմացնի այս -35-ի դեպքում։ Եվ այսպես Իսպանիայում, Պորտուգալիայում եւ Կուբայում տոնական սեղանի ամենակարևոր բանը խաղողն է, քանի որ այն հարստության ու բարեկեցության խորհրդանիշ է։ Իտալացիների տոնական սեղանին եւս խաղողը կարևոր է, ինչպես նաեւ ոսպը ընկուզեղենն են այստեղ կարևոր։ Դրանք խորհրդանշում են երկարակեցության ու ֆինանսական հաջողություններ։ Տիբետում ընդունված է կարկանդակներ պատրաստել նոր տարվա գիշերը, հյուրասիրել բոլոր ծանոթ եւ անծանոթ մարդկանց։ Ըստ հավատալիքների, որքան շատ կարկանդակ բաժանես, այնքան հարուստ կլինես գալիք տարում, եթե իհարկե լավ պատրաստել գիտես։ Արհասակ ոչ նոր տարուն, մնացածներին է պատրաստեք ու բաժանեք, լավ գործ է կարծում։ Դանիացիների տոնական սեղանի ամենակարևոր ուտեստը ձողաձուկն է, ավստրալիացիների մոտ ծնաբեկն ու ելակը, իսկ ճապոնացիների մոտ ծովատարեխի խավիարը, եփա ձուկը, ջրիմուրներն ու տապակած շագանակները։ Տա, այո, պարզ է, որ այս ոչ այնքան մեզ համար հարիր ծնունդը, ինչևէ, Վիետնամում տոնական սեղանի համար միշտ ծաղկե փունջ են պատրաստում։ Ամենալավ տարբերականի։ Իսկ եթե հարցնենք, թե ինչն
է հայկական ամանորի սեղանի գլխավոր ուտեստը։ Բոլորը միաձայն կպատասխանեն ամեն ինչ։ Ամեն ինչ։ Որովհետև մենք պատրաստում ենք ամեն ինչ, ու այնքան շատ կարծես աշխարհի վերջն է։ Սիրելի հերոստատիտող, աշխարհի վերջը հաստատ չի։ Անկախ -35-ից միևնույն է, կյանքը շարունակվելու է, եւ պատրաստի չի պատրաստել այնքան, որ դա անհնար լինի ուտել։ Բլինչիկով սահմանափակվեք, իսկ թե որքան գումար է հարկավոր այդ ամենի համար, մենք կպարզենք տեսանյութի օգնությամբ։ Ծանր թեմա, բռնվեք։ Պոպոկ, պնդուկ, մանդարին նորից եկավ նոր տարին։ Այդպես, սակայն, նոր տարին գալիս էր մի ժամանակ։ Այսօր արդեն վերը թվար կազմը թերքներով ամանորը կես ճամփին կմնա, իսկ տեղ հասնելու համար այն մեզնից պահանջում է լիքը դրամապանակ ու նաև դրամապանակին համապատասխան հարուստ երևակայություն։ Հայկական ընտանիքների հետ նախատոնական ոչ մեծ ճամփորդությունը հաստատում է ցանկալի ու պարտադիրի սահմանն անցնում է դրամապանակի միջով։ Յուրաքանչյուր հայ իր ուզած ցանկացած նոր տարին անելու համար անսահման գումար է պետք, որտեվ ահավոր շատացել է տեսականին 500,000-ի կարգի։ 200 կլինի հաստատ, այդ մինիմալ ինչ որ ծախսեր է, էլի։ Եվ ամենաթեթև սեղանի համար 100,000 կծախսվի։ Դեմի 300,000 էլի նա։ Առնվազն ամենաքիչը մի 300,000։ Ամենօրյա սեղանին շատ մի 50,000 դրամ ավել չունենք։ Գերի մի 100,000 կծախսվի, բայց այդքան չեմ կարա ծախսել։ Պետք է մի քիչ քչացնենք։ Ամենամիջինը մի 200,000-ի կարգի։ Այս գումարի մեջ տեղավորելու բաները շատ են. չարազեղենից մինչև մուսամթերք, տարատեսակ աղանդեր ու նաև ուտեստներ պարտադիրի ցանկից։ Խմիչքի մասին երադասեցին լրել։ Հաճելի է, որ ամեն ինչ լինի։ Իսկ եթե ամեն ինչ չկա, ինչ որ հնարավոր է նա։ Պատրաստում եմ բլինչի, բայց չեմ դնում սեղանին, որտեղ բոլորի տանը կա։ Անպայման լինի չրեղենը, չարազեղենը, մսեղենը։ Դեթեղից արդեն հանգում ենք այն եզրակացության, որ գումար շատ-շատ է պետք։ Սեղանին լինի ամեն ինչ, որտեղ տոնը քաղցրեղենը, եւ մեր բնական հույրասիրությունը։ Խոզի ազդրը, որ ամեն տարի ունենում են։ Ամեն ինչն էլ պարտադիր է սեղանի դնելու։ Ասեն բուտը պարտադիր է կանի։ Ինչ ես չեմ նախընտրում, այս առաջինը բուտը։ Օրինակ մեր քյավառը քյուխ է։ Իմ տրադիցիոնը բուտ սարքելն է հայերին բնավորության համաձայն։ Ավանդական տոլմաները, հավի միս, հնդուշկա։ Հնդուշկա դե չենք անում ոչ մի տարի, ճիշտ ասած։ Ինչ ասեմ, խոզի միս։ Ընդհանրապես մեր հայերի մոտ տեսա, որ պարտադիր հուդը պետք է ապակաս լինի սեղանից, բայց իմ համար այդ նշանակություն չունի ընդհանրապես։ Այս թվարկված պարտադիրների մեծ մասը մասամբ արդեն հասցրել է թանկանալ։ Գները օրնորի աճում են, երկրաչափական պրոգրեսայով աճում են։ Գների բարձրացել է։ Բարեմուտի ժամանակակ բարձրացել է։ Ամեն ինչն էլ աճած է։ Կա հենց կարակը, որ ասենք 2600 դրամ է զելանդական, հիմա 3000 քանի դրամ է, ասենք։ Հատկապես չարազը։ Հնդկական պոպոկ ինչ է այս ներկայացնում, որ դարձրել է 10,000 դրամ 1 կիլոգրամը։ Դրա մասին խոսում ու մտահոգվում են ոչ միայն գնորդները, այլև նրանք, ովքեր օրվա որոշակի ժամերին վաճառող են նաև։ Ների փոփոխություն կա շուկայում, հանգացում կա շուկայում։ Ու իսկ ո՞մ այլ որսեն չառնակվելի կթանգանա։ Գները չարազեղինը կաֆետների տեսակետից այդքան բարձացում չկա, չենք ոնց կար ամառը, այն էլ հիմա է։ Չարազեղինը բարձրանում է այն առումով, քանի որ դա գալիս է դրսից, դա մեզանից կապված չի։ Գնաճ լինում է, որը որ դրսից աներջմուծվում, դե բնական ալնում է գնաճ։ Ոնց ամառը վաճառել ենք, այդ ձևը հիմա ենք վաճառում, որտեղ ժողովրդի ձեռքը փող չկա, աշխատում են։ Մի կիլոգրամ բաստուրման արժի ոսկի 8,000, 7,000, դե ճիշտում է 5.5, 4.3, տարբեր գների, տարբեր մսերի։ Իմ մոտ ոնց կար ամառը գները, նույն գները հիմա է, տարբերություն չկա։ Պոպոկը քույրիկ ջան, կա 6,000, 8,000, 10,000, 4,000, նայած պոպոկ, ամեկ ապրանք ունի իր որակն ու իր գինը։ Ական բուրը բուդը արժե 2,500 դրամ, իսկ ռուսականը արժե 2,000 դրամ։ Ամրանա
Դե ամրանը գների փոփոխություն լինում է, ամրանը ծախում ենք 1700-1800 դրամ։ Ութեպետ այս տարի շուկաներում չենք հանդիպի երթանք խնձորների կամ վարումների գոնե այս պահի տվյալներով։ Այնուամենայնիվ գնային թռիչքներ կլինեն, առանձնացնենք ամենաշատ սպառվող 3 ոլորտները։ Խմիչք։ Ալկոհոլային խմիչքների շուկայում եւ խմիչքների շուկայում կունենանք գնանկում։ Այդ գնանկումը հնարավոր է մեկ ապրանքի վրա չտարածվի, բայց կունենանք զերծային քաղաքականություն եւ վերջուկ վճարենք ավելի ցածր գումար։ Սկսած օղիներից, գիններից, կոնյակներից, վերջացած հյութեր, թե գազավորված եւ թե ոչ գազավորված, այդտեղ կունենանք զերծեր։ Մսամթեր։ Տարվա ընթացքում ունեցել ենք գնաճ եւ սրանով կսահմանափակվենք դեկտեմբերին։ Գնաճ չենք ունենա, գները կմնան նույնը։ Միս մսի մասով բարթա ասել, գնահատականներ հնչեցնել, որովհետև թե նայած թե մենք մսի օրինակ որ մսի որ հատվածն ենք նախընտրում օգտագործել։ Ազնամիսը բուդը, թանկանա շատ ավելի շատ, քան նույն խոզից այլ հատված։ Խոզի ինչ որ հատված կլինի, որ տարվա համեմատ ավելի ցածր գնով կվաճառվի։ Բայց ընդհանուր խոզի միսը շուկայում կթանկանա մոտավորապես 5-10% չափով։ Մնում է հիշեցնել, որ դեկտեմբերի 31-ից հետո էլ է կյանքը շարունակվում, ու ապրել է պետք նաև հունվարին, փետրվարին եւ այդպես էլի 10 ամիս։ Եվ ինչպես դիմավորես նոր տարին, այնպես էլ կանցկացնես ամբողջ տարին, ասացվածքը վերաբերում է ոչ միայն սեղանների ճոխությանը, այլև վարկերի ու պարտքերի կուտակմանը։ Դե ինչ արած, այդպեսին ենք մենք հայերս։ Շնորհավոր Գալիք Համանոր։ Իրինամ Կրճանով Տակ Մարտիրոսյան, Հարավատը Շանթում։ Անի ջան, այս տեսանյութից հետո ես հասկացա, որ պետք է պարզապես տոնածառը զարդարել, եղերջ։ Դրան էլ համաձայն չեմ, տոնածառ եղևին էլ թող ապրի, Անայի ջան, ես կարծում եմ, որ ժամանակն է կոմերցիոն դաթարով ընդմիջելու եթերը, դա ամենաճիշտ որոշումն է։ Գովաստ։ Դեկտեմբերի ամիսը տարին ամփոփելու եւ հետեւություններ անելու շատ լավ շրջան է։ Հայաստանում 2016 թվականի դեկտեմբերի 1-ի դրությամբ զբաղվածության տարածքային կենտրոնում հաշվառված է 99.8000 աշխատանք փնտրող, որոնց ավելի քան 84%-ը գործազուրկ է։ Թե ինչով է վտանգավոր նման պատկերը եւ ինչ քայլեր է նախաձեռնում պետական ու մասնավոր սեկտորը պատկերը շտկելու համար, կպարզենք աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության պետական գործակալության պետ Արտակ Մանգասարյանի հետ, ով մեր տաղավարում շտապում եմ ողջունել, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ պատկեր ունենք այսօր մենք աշխատաշուկայում։ Ինչպես նշեցիք, զբաղվածության տարածքային կենտրոններում դեկտեմբերի 1-ի դրությամբ գրանցված է 95000 մոտավորապես աշխատանք փնտրողներ, որոնցից 80000-ը գործազուրկներ են։ Ինչով է տարբերվում գործազուրկը աշխատանք փնտրողից։ Գործազուրկները դրանք այն մարդիկ են, ովքեր այս պահին չունեն աշխատանք եւ փնտրում են աշխատանք, իսկ աշխատանք փնտրողները ունեն նաեւ աշխատանք, բայց ավելի լավ աշխատանքի, ավելի բարձր աշխատանք, բարձր վարձատրվող աշխատանքի են ձգտում։ Ուրեմն պատկերը հիմնականում, եթե չանդրադառնանք թվերին, անցած տարվա համաձայնությամբ էլ նույնն է։ Գործազուրկների խմբում ամենամեծ տեղը մոտ 66%-ով էլի զբաղեցնում են գործազուրկ կանայք, երկրորդ տեղում երիտասարդներն են մոտ 19000 հոգի, 23% եւ հաշմանդամություն ունեցող անձինք են մոտավորապես 3000 հոգի։ Գործազրկությունը մեղմելու համար զբաղվածության ամենամյա պետական քաղաքականություն նախատեսում է 13 ակտիվ ծրագիր, բացի նրանից, որ մենք գործատուներից հավաքում ենք թափուր աշխատատեղեր եւ փորձում ենք մեր շահառուներին ուղղորդել իրենց համապատասխան որակավորման աշխատատեղերի, նաև իրականացնում ենք զբաղվածության կարգավորման ակտիվ ծրագրեր, դրանք շատ բազմազան են, շատ թիրախավորված են, այսինքն ամեն խումբ գործազուրկի համար ունենք որոշակի ծրագրեր։ Թվում դրանցից մի քանիսը ուղղակի, եթե գիտեք, խոսքը կառուցվածքային գործազրկության մասին է, եթե ասենք աշխատասնագիտությունները արդեն հնացել են եւ այս պահում աշխատաշուկայում չկա նմանատիպ իրենց որակավորման համապատասխան աշխատանք, իսկ աշխատաշուկայում առկա են այնպիսի աշխատատեղեր, որոնք հնարավոր է լրացնել կարճաժամկետ վերապատրաստումներ 2-3 ամսա վերապատրաստումների միջոցով, մենք վերապատրաստում ենք մեր շահառուներին եւ ուղղորդում ենք այդ աշխատատեղին։ Տարեկան մենք մոտ 1300 հոգու այս տարի 16 թվականին 1300 հոգու վերապատրաստել ենք եւ ուղղորդել ենք աշխատանքի։ Ինչպես նաեւ ո՞ր մասնագիտությունների գծով վերապատրաստ։ Բազմաթիվ, ինչի պահանջարկ կլինում այդ բային աշխատաշուկայում։ Ցանկացած մասնագիտություն, սկսած դրանք շինարական, բանվորական, սպասարկման ոլորտի մասնագիտությունների, ասեմ ավելին, տարվա վերջին մենք նախաձեռնություն ցուցաբերեցինք եւ
մեր գործընկեր IT ոլորտի մեր գործընկերների հետ նախաձեռնել ենք մոտ 80 հոգու ծրագրավորման դասընթացների ենք ուղղորդել, քանի որ այդ ճյուղի պահանջարկը մասնագետների բավականին մեծ է, մենք կվերապատրաստենք ծրագրավորողները եւ հուսով եմ եկող տարվա ընթացքում մենք նրանց անպայման կտեղավորենք աշխատանքի։ Պարոն Մանգասարյան, այն նշեցիք, որ կան մարդիկ, ովքեր այն մարդն է կոչվում գործազուրկը, որ փնտրում է, բայց չի կարողam գտնել, բայց կան շատ մարդիկ, ովքեր նույնիսկ չեն փնտրում, արդեն դժգոհելով, որ աշխատանք չկա։ Որոնք են հիմնական դրդապատճառները։ Մենք չունենք շատ աշխատատեղեր, թե արդեն մարդն է որոշել, որ չկա աշխատանք։ Եվ իրեն համապատասխան, այս դեպքում որտեվ շատերը ասում են ոչ ես այդ գործը չեմ անի, արդյունքում ստացվում է որ աշխատանք չկա, բայց ասում են գործ չկա, բայց դու բացում ես կայքեր, տեսնում ես որ բազմաթիվ տեղեր կան աշխատել։ Այո, դա շատ ցավալի խնդիր է, ունենք նմանատիպ խնդիր։ Ասեմ, որ մենք մեր տարածքային կենտրոնները ամսական միջին հաշվարկով հավաքում են 2300-ից 2500 թափուր աշխատատեղեր, եւ այդ աշխատատեղերից մոտ 1000-ը ամենամիջ չի լրացվում, այսինքն կրկնվում են, նշանակում է մենք չենք գտնում կամ շուկան չի գտնում, եթե նույնիսկ մենք չենք գտնում, աշխատաշուկան չի գտնում նման շարունակ։ Միգուցե այդ աշխատատեղերը ցածր վարձատրվող աշխատատեղեր են, միգուցե այդ աշխատատեղերում աշխատանքի պայմանները այնքան էլ հարմար չեն, բայց կարծում եմ համաձայնվեք ինձ հետ, որ բարձր աշխատավարձը եւ լավ աշխատանքային պայմանները սկսում են ցածր աշխատավարձից, այսինքն եթե Այո, այդ խնդիրն է, կամ արդի միանգամից ուզում են ստանալ 200,000, բայց չի ուզում սկսել 16,000-ից աշխատանքից։ Դա մի խոր խնդիր է, որը կարծում եմ, մի քիչ հոգեբանական ինքը լուծումներ է պահանջում։ Այդ խնդիրը մենք ունենք նաև երիտասարդների մոտ, որ երիտասարդները ավարտելով բուհերը կամ իրենց ուսումնական հաստատությունները շատ հաճախ միանգամից ձգտում են բարձր աշխատանք, ձգտելը սխաված չի, բայց պետք է հաշվի առնել աշխատաշուկայի պահանջները, պայմանները եւ պահանջները հաշվի առնելը ընդունում եմ, բայց կարելի է նաեւ կարծում ժողովրդին հասկանալ, որովհետեւ այդ նույն պայմանական 16,000-ը կամ չգիտեմ մինիմալ աշխատավարձը, որը որ մենք նշում ենք վաստակելու դեպքում, դու անգամ քո սեփական ծախսերը չես կարող հոգալ, ել չեմ ասում ընտանիք, երեխաներ եւ այլն, հա, այս դեպքում նաեւ կարծում եմ երկկողմանի է, հա, չեն կարող միայն ասել, որ չեն ուզում աշխատել ու վերջ։ Եվ կա այսօր այսպիսի կարծիք, որ մարդ ով ուզում է լավ պայելիշտուն թե մի քանի տեղ աշխատի, այսինքն արդյունքում նաև դուժում է քո աշխատելու կարողությունը, որակը, որ մի քանի տեղ օրվա մեջ։ Ես շատ լավ եմ մտնում այն մարդկանց, ովքեր ուզում են մի քանի տեղ վեր աշխատեն ու ավելի լավ ապրեն, դա շատ լավ է։ Իսկ եթե մարդը չի ուզում ցածր աշխատավորձով աշխատի ու փոխարեն ընդհանրապես չի աշխատում, դա ես ոչ մի կերպ չեմ կարող համաձայնվել այդ մտածման հետ։ Կարծում եմ ամեն դեպքում պետք է հարմարվել աշխատաշուկայի պահանջներին։ Բնականաբար բոլորն էլ ձգտում են լավ աշխատավարձ, բարձր աշխատավարձ ունենալ, բայց կարծում եմ բոլորդ էլ համաձայն եք իմ հետ, որ բարձր աշխատավարձ ստանում են բարձր որակավորում եւ լավ երկար աշխատանքային փորձ ունեցող մարդիկ։ Մենք այսօր այլ խնդիր ունենք Ներիրանի, շատ Ներիր Անահիտ, հիմա կգանք այդ հարցին, գիտեմ ինչ ես ուզում ասել։ Ձեզ ինչ կրթական ցենզով են դիմում, բարձր որակավորումներ ունեցող մասնագետներն են դիմում, թե միանգամայն տարբեր, թե միջնակարգ, թե բացարձակ կրթություն ունեցող։ Մեզ դիմում են ցանկացած որակավորում ունեցող անձինք, սա շատ բարձր, բայց հիմնական տոկոսը որակավորում չունեցող եւ միջին մասնագիտական որակավորում ունեցող մարդիկ են մեզ դիմում, բայց բարձրագույն կրթություն ունեցող անձինք այնպես չի, որ շատ ցածր է, դա մոտ 30%-ի չափով է։ Այսինքն, այո, այս ուրիշ խնդիր է, ինչ թափուր աշխատատեղեր կան աշխատաշուկայում։ Այսօր աշխատաշուկայը ես բազմիցս նշել եմ, որ այսօր աշխատաշուկայում ավելի պահանջված են միջին մասնագիտական կրթության որակավորում պահանջող մասնագիտությունները, որը կարիք այսօր մենք ունենք։ Այսօր մենք ունենք շինարարական ցանկացած մասնագիտության մասնագետների կարիք, որը շատ հաճախ չի լրացվում։ Ունենք սպասարկման ոլորտի բազմաթիվ մասնագիտությունների կարիք, որը շատ դժվար է լրացնել։ Պրիմիտիվ ունենք վարորդների բազմաթիվ մեծ քանակությամբ թափուր աշխատատեղերի միշտ պահանջարկ կա մեզ մոտ, որը եւս շատ դժվար է լրացնում։ Էլի այստեղ գալիս ենք այն խնդրին, որ միգուցե աշխատանքային պայմաններն ու վարձատրության չափն է խանգարում դրան։ Իհարկե։ Այո, բայց կա այսօր այդ խնդիրը, կա որ կան աշխատատեղեր, բնական է դրանք, բնական չեմ կարող համարել, թափուր են, չեն լրացվում։ Մեզ մոտ միջին աշխատավարձերի հիմնական այն միջինը, սա միջինը, որ գործատուներն առաջարկում են թափուր աշխատատեղեր, դա 80-ից 130,000-ն է հիմնականում, բայց բարձր վարձատրությամբ աշխատատեղերը են առաջարկում եւ շատ հաճախ
շահառուների միգուցե пассивության պատճառով այդ տեղերը մենք երբեմն ստացվում են չեն կարողանում լրացնել նույնիսկ։ Բայց կան նաև մասնագիտություններ, որ չեն կարողանում լրացնել, որտեղ շատ նեղ մասնագիտացված մասնագիտություններ են եւ մասնագետները չկա դրա եւ այդ մասնագետներին կամ կարճաժամկետ ուսուցումներով հնարավոր չէ վերապատրաստել կամ նույնիսկ վերապատրաստողներ չունենք այսօր, որ վերապատրաստեն։ Այսինքն խնդիրները տա բազմազան են, աշխատաշուկան շա մի մեծ համակարգ է, որը իր բնորոշ խնդիրները ունի։ Պարոն Մանգասյան, բայց մասնագետներին պատրաստում են բուհում եւ ցավոք այսօր երբ տեսնում ենք ցուցանիշները, հասկանում ենք, որ բոլորը կամ ուզում են դառնալ տնտեսագետ կամ իրավաբան եւ ոչ ոք չի ընտրում կամ շատ քչեր ընտրում են գիտության ուղին, ովքեր ավարտում են, դառնում են գիտնական, բայց նորից աշխատում են որպես տնտեսագետ եւ իրավաբան։ Մարդիկ վախենում են, նույն ուսանողը մտածում է, ես ավելի լավ այնպիսի մասնագիտություն ընտրեմ, որ կարողանամ հետո վաստակել եւ տեղ ունենալ։ Այո, ով է մեղավոր։ Մեղավորներ մանգալը մի քիչ շատ բարդ է, մեղավորությունը գալիս է եւ ընտանիքից, եւ նախասիրություններից մարդու, եւ թերի տեղեկատվությանից, տեղեկատվության պակասից։ Հիմա մենք մի հատ արդեն մի մոտ 5 տարի է ներդրվում է մասնագիտական կողմնորոշման համակարգը, եւ իմ խորը համոզմամբ դա միակ լուծումն է, որպեսզի այդ խնդիրը ժամանակի ընթացքում հարթվի, այսինքն դպրոցից բարձր դասարան, նույնիսկ միջին դասարաններից պետք է մարդկանց մոտ ճիշտ մասնագիտական կողմնորոշում անել։ Ոչ չի, որ մարդը ձգտում է լավ մասնագիտություն ունենալ, լավ ավելի հարգի մասնագիտություն, իրավաբան, տնտեսագետ, բայց պետք է հաշվի առնենք, որ այդքան տնտեսագետ, այդքան իրավաբան որտեղ է աշխատելու։ Այսօրվա արդեն աշխատաշուկան շատ խիստ հագեցած է, մի քանի անգամ քեր ծանրաբեռնված է այդ մասնագիտությունների մարդկանցով, որոնք տարբեր մասնագիտություն, գիտեք, իրավաբանները այսօր ինչով են զբաղվում։ Պարոն Մանգասարյան, մենք բազմիցս ունեցել ենք հյուրեր մեր տաղավարում, որոնց հետ խոսել ենք կրթական ծրագրերից, դրանց մշակումից, թերի եւ բաց կողմերի մասին ենք նաեւ խոսել, եւ այսպիսի մի պատկեր ունենք, որ խորհրդային միության ժամանակ 5 տարի եւ 10 տարի առաջ ճշտվում էր, թե հետո ինչ մասնագետի կարիք են ունենալու, հա, ինչ մասնագետի կարիք է լինելու, եւ ըստ այդմ նոր տրվում էր պետպատվերները եւ այլ եւ այլ եւ այլ, հա, պատրաստում են, այսինքն ռոպագանդան գնում էր դեպի այն մասնագիտություն, որը ունենալու է պահանջարկ, օրինակ 7 տարի հետո։ Այսօր դա կա արդյոք կրթական ծրագիր մշակելուց, արդյոք դուք համագործակցում եք բուհերի հետ, չգիտեմ, դպրոցների ավարտական դասարանների հետ, ուսանողների հետ, որպեսզի ճիշտ ուղղորդում ունենան, թե չկա այս ոլորտը մեզ, այս խնդիրը մեզ մոտ չի, կապը չկա։ Չէ, իրականում կա այդ խնդիրը, մենք ունենք համագործակցության եզրեր, ունենք կրթության գիտության նախարարության հետ, ամեն տարի պետական բյուջեի ֆինանսավորմամբ մենք հետազոտություն ենք անցկացնում, պատվիրակում ենք հետազոտությունը, 2500 գործատուի մոտ ուսումնասիրություն է իրականացվում հաջորդ 3 տարիների համար իրենց պահանջարկը գնահատելու համար, այսինքն իրենց գործատուները 3 տարիների ընթացքում ինչպիսի մասնագիտությունների, ինչպիսի մասնագետների պահանջարկ կունենան, եւ այդ հետազոտությունը ամփոփված ուղարկվում է կրթության գիտության նախարարություն պետպատվերի ձևավորման համար, խոսքը պետպատվերի մասին է, և կրթության գիտության նախարարությունը իր վերլուծությունների հետ միասին հաշվի է առնում, այո, հետազոտությունը եւս հաշվի առնվում, այո, պետական պատվերի մասով, բայց խոսքը այստեղ միայն պետպատվերի մասին չի, դուք գիտեք, որ պետպատվերը շատ ճնչին մասն է ամբողջ կրթական համակարգի։ Պետք է ընդունենք նաեւ, որ այսօր տնտեսագետի եւ իրավաբանի մասնագիտությունը նաեւ եկամտաբեր ուղղություն է ուսումնական հաստատությունների համար, այսինքն իրենց ուսումնական հաստատությունների գոյատևման համար նաև այդ մասնագիտություններն են պետք։ Էլի ասում եմ, մասնագիտական կողմնորոշման խնդիրը, համակարգը կլուծի այդ խնդիրը, այսինքն եթե բուհ կամ ուսումնական հաստատություն ընդունվողները ապագայում հստակ կողմնորոշված լինեն, որ իրենք չեն գնալու բուհ, գնալու են միջին մասնագիտական ուսումնական հաստատություն կամ գնալու են նեղ մասնագիտական մաթեմատիկական ինչ-որ առարկայի ուսումնասիրության, արդեն ինքնստինքյան պահանջարկը այդ բուհական համակարգում ավելի կփոքրանա, եւ այսինքն ըստ այդ մասնագիտությունների կամաց-կամաց իրենց տեղը կզիջեն ավելի պրակտիկ մասնագիտությունների։ Շատ-շատ գործազուրկներ արտագաղթում են, մենք ունենք որոշակի հետազոտություն պարզելու համար, օրինակ, նրանք, ովքեր արտագաղթում են եւ այն աշխատանքները, որոնք անում են դրսում, արդյոք չկար այդ աշխատանքն այստեղ։ Թե պարզապես այստեղ կա, սովորեմ ու գնամ դրսում աշխատել։ Ինչ պատկեր ունենք, հա, գործազուրկ արտագաղթողների մասին։ Ես չեմ ուզում միանշանակ այդպես ասել, դա ես ուղղակի կասեմ իմ կարծիքը,
երևույթը, մի քիչ դա այդքան իմ մասնագիտությամբ չի, մեր ոլորտով չի, բայց իմ կարծիքով, իմ խորը համոզմամբ, նույնիսկ այդպես կասեմ, իրենք այստեղ կա այդ աշխատանքը, գոնե շինարարական աշխատանքների մասով, այստեղ մենք ունենք այն ծանրաբեռնվածությունը, որ կարող են գոնե 50%-ի չափով ունենք, որ կարող է լրացվի։ Այստեղ հիմա բուրոն շինարարական աշխատանքների ժամանակ մեր մոտ չի բավականացնում ոչ որմնադիրների, ոչ երակցողների, ոչ շինարարական տարբեր աշխատանք իրականացնողների քանակ չունենք այսօր մեզ մոտ։ Եվ կարծեմ Ռուսաստանում նույնիսկ, որը մեր ամենամեծ աշխատանքային միգրացիայի երկիրն է, այսօր այն պայմանները չեն այս, որ նախորդ տարիներին էին, այսինքն այն մարդիկ, ովքեր առաջ ստանում էին $1000 ընդհանրեն, կարողանում էին ամսական վաստակել, այսօր այդ $1000-ը դարել է $400, $500, այսինքն այդ գումարը իրենց աշխատանքով, իրենց քրտինքով նրանք կարող են նաև այստեղ վաստակել և տանը ապրել։ Մենք ունենք որոշ հետազոտություններ արտագաղթողների մեջ, քանի տոկոսն են նրանք, ովքեր գործազուրկ են, ու քանիսն են նրանք, ովքեր թողել են աշխատանքը և հեռացել են, թե չկա նման հետազոտություն։ Ես այդպիսի տվյալներ չունեմ, ես գիտեմ, որ ուղղակի արտագաղթողների, արտագաղթի հիմնական 80% պատճառը դա աշխատանքի խնդիրն է։ Աշխատանքի խնդիրն է։ Եվ այն պատկերը, որը որ մենք ունենք այսօր, հիմա նորը այդպիսին դարձել, թե տարիներ առաջ ենք ունեցել այս խնդիրը, գուցե այն խորացել է, լրջացել է կամ հակառակը ավելի քչանում է մեր աշխատանք չունեցողների թիվը, ի՞նչ պատկեր կա, համեմատենք 5, 10-15 տարիների հետ։ Դժվարանում եմ ասեմ, կարծում եմ դա ժամանակի ընթացքում փոփոխվում է, ինքը տեսեք հիմա օրինակ համաշխարհային տնտեսական կրիզիսը ոնց էլ ամեն դեպքում հասավ Հայաստան, դա չի կարող չհասնել, դա խորը փոխկապակցված է Ռուսաստանի, Եվրոպայի հետ, բնականաբար վերջին 3 տարիներում որոշակի փոփոխություն եղել է, դա նույնիսկ դա վիճարչությունն է, ամեն տարի ամփոփում, դա մի քիչ դժվարանում ասել, որտեղ մեր մոտ հաշվառվածների թվականակը մի քիչ տարբերվում է վիճակագրության պետական ծառայության տվյալներից, որովհետև ոչ բոլոր գործազուրկներն են այսինքն գալիս մեր մոտ հաշվառվելու, ու վերջի 2-3 տարիների ընթացքում կարող եմ ասել ուղղակի վիճակագրության ազգային ծառայության տվյալներով մի 2-3% տատանումներ լինում են, նույնիսկ ըստ երամսյակների, առաջին երամսյակներում մի քիչ փոքր, երկրորդ երամսյակում մի քիչ ավելի բարձր, բայց հիմնական տատանումը գրեթե նույնն է, այսինքն 16-ից մինչև 19% տատանումներ են։ Պարոն Մանգասյան, մի փոքր զրուցենք պետական հիմնարկների հետ, հա, կապված, չգիտես ինչու կարծրատիպ է ստեղծվել, որ մենք հայերս աշխատանքին թողնելուց պետք է ինչ-որ ծանոթ խառնենք կամ այդ մաղարիչ ասված անենք, որ ընդունվենք գործի։ Լավ աշխատանքի մասին է այստեղ խոսքը։ Իհարկե խոսքը արդեն լավ աշխատանքի մասին է։ Այ պետական սեկտորում ունենք այս խնդիրը, եւ դուք ունեք օրինակ, հիմա օրինակներ, որ բերեք, ոչ չէ, մարդ սովորական եկել է, դիմել է, ընդունվել է եւ աշխատում է։ Պետական սեկտորի մասին է հենց խոսքը։ Ես հակառակի մասին կարող եմ ասել, բոլորն էլ եկել են քաղ ծառայության համակարգով, դիմել են, հարցազրույց ենք անցկացրել, լավերին բոլորին ընդունել ենք աշխատանքի։ Պետական ոլորտում մեխանիզմը մի քիչ տարբեր է, գիտեք, քաղաքացիական ծառայության համակարգ է, այսինքն շահառուները ցանկացած մարդով համապատասխանում է տվյալ աշխատատեղին, կարող է դիմել քաղաքացիական ծառայության խորհուրդ կամ համապատասխան մարմին, նայած ինչ պաշտոնի է, անցնել մրցույթ, որը այդքան էլ հեշտ չի, եւ հետո հարցազրույցից հետո ընդունվել աշխատանքի։ Մենք մեր համակարգում կոնկրետ նախապատվությունը միշտ տալիս ենք լավագույններին, որովհետև այսօր ծանոթով, բարեկամով չես կարող համակարգ ղեկավարել։ Խոսքով դա միֆ է, այլևս չկան նման։ Մի գուցե կա, կարծում եմ միֆ է հիմնականում, մի գուցե կան, մի գուցե եթե ծանոթները իրականում այն լավագույններն են, մի գուցե դա կա։ Կարող ես ասել, որ եթե ունես լավ ծանոթ, լավ, որ վստահ ես իր հմտությունների վրա, որ կարծում ես նա կարող է գործը քաշել, ոնց որ ասում են, մի գուցե այդ դեպքում համապատասխանում են, բայց կարծում եմ այսօր այդպեսի, որտեվ
ծանոթ բարեկամ, եթե այդ մրցույթը չանցավ, բավականին բարդ, չի հասնի նույնիսկ այն տեղը, որտեղ պետք է իրեն նշանակել։ Եվ մի թեմա, որ կրկին առնչվում է ձեզ հետ ինչ որտեղ, որովհետև ծնելիության մակարդակից երբ խոսում էինք, ասում էին շատ կանայք այսօր երեխա չեն լույս աշխարհ բերում, որովհետև նաև տուն պահողն են եւ աշխատողն են։ Կան հիմա այդ ոլորտում այնպիսի առաջարկներ, որ կինը չվախենա, այսպես ասած, երկու տարի լքելու։ Կարծում եմ կնոջ ամենամեծ առաքելությունը ցանկում դա զավակներ բերել, զավակներին պահել եւ ինչու՞ չէ, նաեւ ընտանիքի օջախի պահապանը լինելն է, որը ավանդակար փառքաստ ու դեռևս շարունակվում է, բայց 17 թվականին մենք ունենալու ենք այդպիսի ծրագիր, չեմ ուզում ուղղակի նախորոք ասել, այո, չեմ ուզում նախորոք ասել, մշակվում է, դեռևս իրավական ակտի կարգավիճակ ինքը չունի, որը էապես կխթանի աշխատել ցանկացող մայրերի խնդիրները լուծելու համար։ Կային խոսակցություններ, որ աշխատանքային գրքույկները հունվարի 1-ից 2017 թվականի չեղարկվելու են, դուրս են գալու, էլ չեն լինելու շրջանառության մեջ։ Սա ճիշտ է, ճիշտ չէ, մի փոքր փակագծերը, եթե կարելի է ասել։ Դա խոսակցություն չէ, դա արդեն իրողություն է, հունվարի 1-ից ոչ թե չեղարկվելու են, այլ արդեն կարող են լինել, կարող են չլինել, հիմնական տեղեկատվությունը ամեն մարդու աշխատանքի աշխատանքային կենսագրության մասին լեղեն ստացվելու է տեղեկատվական համակարգերի միջոցով, դա կարծում եմ շատ արդեն ժամանակակից արդիական լուծում է, որը կարծում եմ ժամանակի պահանջում եւ նույնն է գրանցվում եւ այլն պարզապես այդ գրքի չէ։ Այո, իհարկե, ինչի մասն է խոսքը, այդ ամբողջ տեղեկատվությունը Երևանում է եւ տալու է։ Իհարկե, իհարկե, դա ուղղակի արդեն էլեկտրոնային ձևով պահպանվելու է, այսինքն այն տեխնիկական պահը, որ մարդ կարող է 5 անձն 5 աշխատանքային գրքույկ ունենալ տարբեր երբ ցանկանար, դա արդեն դուրս է գալիս ընդհանուր միասնական համակարգ, որտեղ զտեղված են ունելու ամբողջ բոլոր աշխատողների մասին ամբողջ իրենց աշխատանքային պատմությունը։ Գաղտնիք չէ նաև, որ մենք Հայաստանում, չգիտեմ ինչպես է այդպես ստացվել, ամեն դեպքում ստացվել է, շատ քչերն են գրանցվում, հա, հիմնականում լինում են պայմանավորված, այսպես աշխատում են, վճարվում են, ոչ գրանցվում է ոչ որևէ մեկը դրամ, այսինքն չի բարձրացվում եւ պետական վճարներ չեն լինում։ Այս մարդիկ որևէտեղ գրանցվում են որպես աշխատողներ, թե չէ, թե գալիս է թոշակի տարիքը, հասկանում են, որ եթե բանավոր պայմանավորվածություն է եւ գրանցված չի եղել ինչ-ինչ պատճառներով։ Այս խնդիրն ունենք, եթե մարդիկ չեն գրանցվում, բնականաբար իրենց աշխատանքային կենսագրության մեջ այդ մասը բաց է մնալու եւ հետագայում անպայման իրենք դուժելու են, արդեն կենսաթոշակային տարիքում դուժելու են եւ բողոքելու են, որ ստանում են շատ քիչ կենսաթոշակ։ Բայց այդ խնդիրը շատ խորքային խնդիր է, դա երկկողմ է շատ հաճախ, ոչ միայն դա գործատուի պահանջով կամ առաջարկով, այլ նաև շահառուի պահանջարկով է։ Այս խնդիրն առաջարկում են քննարկել կարճատև դադարից հետո։ Վերադարձանք դադարից հետո, հիշեցնեմ, որ մեր հյուրն է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության պետական գործակալության պետ Արտակ Մանգասարյանը եւ մենք խոսում ենք իհարկե գործազրկության մասին, այս խնդիրը մեր երկրում առկա է եւ աշխատաշուկայի մասին։ Խոսեցինք այն մասին, որ մարդիկ, ովքեր որ ցանկանում են աշխատել, սակայն գործատուն ցանկություն չունի գրանցելու, երկընտրանք չունենալու արդյունքում ստիպված աշխատում են բանավոր պայմանավորվածությամբ եւ հետագայում դա խնդիր է իրենից ներկայացնելու, հա, աշխատողի համար։ Ինչ կարող է այստեղ անել, հա, ասել չէ, չեմ աշխատի, բայց փոխարենը կգա փողոսը կաշխատի, ինչպես կուղորթվին այս պահին, ինչ անի ըստ ձեզ։ Հա, դժվարանում եմ ասել, որովհետև իսկապես, եթե ինքը չհամաձայնվի, մեկ ուրիշը անպայման կհամաձայնվի այդ տեղում աշխատել, դա կարծում եմ ժամանակի խնդիր է, ժամանակի ընթացքում ամեն ինչ կարգավորվի, շատ հաճախ ոչ միայն գործատուն է առաջա գործատուն է պայման դնում, որպեսզի իրենք չգրանցված աշխատեն, այլ շատ հաճախ նաև աշխատանք փնտրողները իրենք չեն ուզում գրանցված աշխատեն, որպեսզի որոշակի նպաստային համակարգերից ինչ-որ չզրկվեն եւ լրացի չստանան համ նպաստ, համ գործազուրկը նաև նպաստ է, հա, ստանում այս նպաստի չզրկվելու։ Այո, մեր նպաստառուները գործազուրկների մեջ բավականին շատ են նպաստառուները։ Այդ խնդիրը կա, այսինքն խնդիրը երկկողմանի է, ոչ միայն գործատուն է շատ հաճախ չգրանցված աշխատատեղ առաջարկում, այլ նաև աշխատանք փնտրողը շատ հաճախ մեր պրակտիկայում հանդիպում է այդպես, որ ուզում են, բայց ասում են անպայման չգրանցված լինի, որ որոշակի նպաստներից չզրկվի։ Այս դեպքում նրա աշխատանքային կենսագրության մեջ չի գրանցվում, որ նա երբ աշխատել է ու ինչ է լինում հետո, երբ նա արդեն թոշակ կենսաթոշակը հաշվարկելու ժամանակ ստացվում, որ այդ տարիների ընթացքում նա չի աշխատել, կ սոցիալական վճարներ չի վճարել եւ ենթադրաբար
այդ մասով պակաս է ստանալու։ Ստանա տարիքային կենսաթոշակ, բայց այդ ստաժի մասով ինքը այդ տարիներին բաց է ունենալու։ Մեկ այլ հարց, շատ մարդիկ, ովքեր գործազուրկ են, նաև շատ վատ պայմաններում են ապրում, գուցե չունեն համացանց, հեռուստացույց և չեն կարող իմանալ ինչպես գտնել, հա, աշխատանք։ Կան որոշակի կառույցներ, որտեղ մարդ ով չունի գործ, այ կարող են ուղղորդել, ասել գնա այստեղ եւ ասա ես չունեմ։ Ուր գնա հան։ Այո, ես գլխավորում եմ այդ կառույցը, դա զբաղվածության պետական գործակալությունն է, որ ունի 51 տարածքային կենտրոն, որը ամբողջ Հայաստանի տարածքում, բոլոր համայնքներում, բոլոր ոչ միայն մարզերում, բոլոր համայնքներում 41 կենտրոն ունենք տարածքներում, մարզերում եւ 10 կենտրոն ունենք Երևանում։ Երևանի ամեն թաղամասում մենք ունենք զբաղվածության տարածքային կենտրոն, որտեղ իրենց կարող են ընդունել, գրանցել, առաջարկել թափուր աշխատատեղեր, ու Երևանում ընդհանուր առմամբ ամբողջ աշխատաշուկան մեկն է, ընդամենը պետք է մտնել 10 տարածքային կենտրոններից որևիցե մեկը, իրենց հարևանությամբ գտնվող եւ իրենց կառաջարկի ամբողջ Երևանի աշխատաշուկան։ Եթե այդ պահին նույնիսկ չի լինում իր որակավորման, իր ցանկության նախասիրությունների աշխատանք, հետագայում եթե նմանատիպ աշխատանք է լինում, իրենց անպայման հրավիրում են եւ ներկա առաջարկում են այդ աշխատանքը։ Որոշակի մենք մեր ծրագրերի դեպքում նույնիսկ խրախուսում ենք եւ գործատուներին ենք խրախուսում, որպեսզի իրենք ընդունեն աշխատանքին։ Մենք ունենք, վճարում ենք միանվագ 200 000 դրամ գործատուին, որպեսզի նա ցածր որակավորում ունեցող մասնագետին վերցնի իր մոտ եւ 1 տարի պահի աշխատանքի։ Անմրցունակների համար ունենք ծրագրեր, որոցով 6 ամիս մենք աշխատավարձի 50%-ը փոխհատուցում ենք ոչ ավել նվազագույն աշխատավարձի չափով, այն պայմանով, որ 6 ամիսը լրանալուց հետո եւս 1 տարի աշխատողին պահի աշխատանքի։ Հաշմանդամների համար այդ ծրագրերին զուգահեռ նաև իրականացնում ենք աշխատատեղի հարմարեցում, եթե աշխատանքի պայմանները չեն համապատասխանում իր աշխատանքային ունակությունների ֆիզիկական։ Այո, մենք ֆինանսավորում միջով 500 000 դրամի ֆինանսավորում ենք եւ աշխատատեղը հարմարեցնում ենք, ասած թե քահարթակներից, անհանգույցներից, հարմարեցրած սեղանից, նստատեղից, լուսավորությունից, օդափոխությունից, ինչը որ վերականգնող բանները հարմար են գտնում, այսինքն մասնագիտացված մարմինը նպատակահարմար է գտնում, մենք ֆինանսավորում ենք դա։ Այս բոլոր գումարները, որ մի շատ ծրագրեր նշեցիք, գումարած նպաստները, որոնք որոշ գործատուներին տրվում են, որքան է արժանում պետության համար։ Օրինակ 2016 թվականին, ինչ այսօր, չգիտեմ, եթե արդեն հաշվար կարվել է, 2016 թվականի պետական բյուջեով զբաղվածության ոլորտին տրված ծախսերը, դա հատկացված ծրագրերի իրականացման հաշ ծախսերը 2.5 միլիարդ է։ Մենք նպաստները զբաղվածության պետական գործակալություն նպաստներ չի վճարում։ Նպաստներ ուրիշ մարմիններ են վճարում։ Նպաստները այլ մարմին է։ Ձեր ասածից դուրս է գալիս, չէ, պարզապես դուրս է գալիս, որ ամեն ինչ արված է, որ լինի լավ, բայց դեռ չի երևում կարծես հետ։ Տեսեք, ասեմ, շոկային թիվ չի, հաշվի առնելով այն հանգամանք, որ ունենք 95,000 աշխատանք փնտրող, ու ասեմ, որ այս տարի 16 թվականին մեր ծրագրերում ընդգրկվել է ավելի քան 13,000 մարդ, այսինքն 16,500 մարդ աշխատանքի է տեղավորվել, որ բաժանում եք այդ թվին, այդքան էլ թիվը մեծ չի ստացվում։ Այսինքն ձեր շնորհիվ կացուցանիշ, որ արդեն 16,000 մարդ դերմի այն տարվա ընթացքում դա հաշվառվածների 16%-ն է, դա մեզ համար գոհացուցիչ թիվ չի, բայց ուրախությամբ կարող եմ նշել, որ այս տարի համեմատած անցած տարվա 17% ավել շահառուներ են ընդգրկել մեր ամենամյա ծրագրերում զբաղվածության կարգավորման, եւ այլ ավելի ուրախացնող ցուցանիշը մեզ համար, որ 5.1%-ով լրացուցիչ մարդ են կարողացել տեղավորել աշխատանքի, բայց դա այն նվազագույնն է, որ մենք պետք է անենք։ Իսկ եթե համեմատենք աշխարհի հետ, դրսի երկրների հետ, մենք կարող ենք համեմատվել, ինչ կարգավիճակում ենք, մեր 2 միլիոնը եւ 3 միլիոնը եւ 90,000-ը, եւ գործազրկության մակարդակով եւ առհասարակ տեղավորելու։ Մի քիչ ես չեմ ուզի անդրադառնալ նրա համատյուններ անենք, որտեղ ոչ բոլոր երկրներն են նույն ձևով աշխատաշուկա գնահատում, նույն ձևով գործազրկություն գնահատում, ասեմ, որ մեր նույն ձևով գործազրկություն չի գնահատվում արևմուտքում, ինչպես նաև նույնիսկ հին նախկին ԱՊՀ երկրներում,
նման նույն եղանակներով, մեթոդներով չեն անում, այո։ Բայց օրինակ Ֆրանսիայի համար 70 միլիոնի դեպքում 90,000-ը իհարկե շատ խաղաղ նորմալ կգտնի, մեր 3 միլիոնի արդեն այս դեպքում 90-ը մի քիչ շատ վախենալի է։ Կարևոր երկու թվերն էլ վիճվարչությունն է ներկայացնում, պետք է որ ընդունենք այդ թվերը 3 միլիոնը եւ 390, թող լինի այդպես։ Սա որքանով է շատ համարվում կամ քիչ համարվում, դուք եք մասնագետը դուք։ Իմ կարծիքով դա շատ է։ 10%-ն էլ է շատ, 50,000-ն էլ է շատ, 20,000-ն էլ է շատ, որովհետև մենք ստեղծագործ ժողովուրդ ենք, աշխատող ժողովուրդ ենք եւ կարծում եմ ոչ ոք մենք հպարտանալու նույնիսկ առիթ ունենք, հպարտ որ այս պայմաններում շրջափակման, տնտեսական այս փոքր աշխատաշուկայի պայմաններում դեռևս այդքան մարդ զբաղված է։ Կարծում եմ, եթե պայմանները մի քիչ հնարավորությունները, որ համոզված եմ, ավելանալու են, այս թիվը կտրուկ փոփոխություն է կրելու։ Ինչևէ, իրոք պատկերը սարսափել է, ինչպես դուք ասացիք, 10,000-ն էլ է անընդունելի, ուր մնաց 90,000-ը, հարգելի գործազուրկներ, ձեզ ցանկանում ենք ուժ ու եռանդ եւ համբերություն դիմեք տարածքային կենտրոններ, որտեղ ձեզ հուսանք, որ կօգնեն ու դուք կգտնեք այն աշխատանքը, որի մասին որ երազում եք, որը կդառնա ձեզ համար սկիզբը, հա, նոր կյանքի եւ նոր հնարավորությունների։ Շնորհակալություն զրույցի համար։ Իսկ մեր հյուրներ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության պետական գործակալության պետ Արտակ Մանգասարյանը, շնորհակալ ենք ձեզ զրույցի համար, հույս ունենք, որ եկող տարի երբ գաք մեզ մոտ, պատկերը փոփված կլինի եւ այո, պատկերը ամփոփելիս մի տեսակ ավելի ուրախ ձայներով կամփոփենք։ Կասենք 9000 ոչ թե 90 հուսանք գոնե։ Այո, 1-0 պակաս։ Մեր եթերում այս պահին օրվա դեղատոմսն է սիրելի հերոստատիկ։ Ժողովրդական խորհուրդներով։ Մենք շարունակում ենք խոսել առողջության մասին եւ այսօր մեր քննասեղանին ծնկների ցավն է, ինչպես կարող ենք տնական ու ժողովրդական միջոցներով պայքարել ծնկների ցավի դեմ։ Պարզենք Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Բարև ձեզ։ Ծնկների ցավը որը շատ ակտուալ է եւ ակտուալ է ոչ միայն արդեն տարեցների մոտ, այլեւ երիտասարդների մոտ է շատ հաճախ հանդիպում։ Ինչի հետևանքով է դա եւ ինչ մեթոդներ կան, որ կանխարգել են առաջին նշանների դեպքում բուժենք։ Նույնիսկ կարելի ասել, վերջին տարիներում այնքան է երիտասարդացել, որ հանդիպում ենք 18-19 տարեկան մարդկանց մոտ, եւ դա կարող է լինել շատ բազմաթիվ պատճառների, կարող է լինել ինֆեկցիաները, կարող է լինել քաշի ավելցուկը, կարող է լինել մկանների խնդիր, կարող է լինել այնտեղ աճարային հյուսվածքի, ռևմատոիդ խնդիրներ կարող է լինել եւ այլն եւ այլն, բայց որպեսզի մենք այդ խնդիրներից զերծ մնանք, որպեսզի մանավանդ մենոպաուզայից հետո կանանց մոտ է շատ ռիսկային, որպեսզի այդ խնդիրները չառաջացնենք, մենք ապրենք առողջ ապրելակերպով եւ ամենակարևորը առանց ցավ այդ դեպքում ժողովրդական ոշկությունը խորհուրդ է տալիս, իհարկե, օգտագործել կալցիում, ընդ որում կալցիումը շատ-շատ է գտնվում քունջոտի մեջ, բոլորս գիտեն քունջոտը դա ինչ հրաշք եւ սնունդ է եւ կալցիումի հզոր պաշար, պետք է օգտագործել ամեն օր 2 ճաշի լթալ առավոտյան եւ կեսօրին սովածքորին, եւ մենք մեր կալցիումի պարունակությունը կնորմալացնենք, բայց հիմնականում ես ուզում եմ ասել, որ որպեսի անպայման մենք ճիշտ բուժում անենք, պետք է անպայման դիմել բժշկի, որովհետև եթե այնտեղ խնդիրը լուրջ է, սա մենք ուղղակի պրոֆիլակտիկայի համար, որպեսի մենք խնդիրներ չառաջացանք, բայց եթե արդեն խնդիրը կա, բժշկի միջամտությունը եւ ի վերջո նաեւ պետք է անել ֆիզկուլտուրա, ինչպես ֆիզկուլտուրան ուղղակի ծնկների վրա քայլել։ Կարելի հենց նույն տեղում քայլել, ինչպես եթե մենք հենում ենք որևէ սեղանի մակերեսին եւ հատակի վրա ծնկները տանում վերում ենք, որպեսզի եւ լինի մերսման երևույթ, եւ ամենակարևորը շատ լավ է ազդում, եթե մենք սառնարանից վերցնում ենք սառույց եւ սառույցը այսպես ձեռքերով վերցնելուց հետո մենք սկսում ենք սկսել ծնկներին տեղային, մենք արյան շրջանառությունն ենք լավացնում, նյութափոխանակությունն ենք լավացնում, որպեսզի մենք հետո խնդիրներ չունենանք։ Բացի այդ, ժողովրդական ոշկությունը նաև խորհուրդ է տալիս
հրաշալի, ընտիր եւ ին մեր դեղատոմսերից անպակաս դարձավ։ Եվ ին ոչ միայն մեր դեղատոմսից անպակաս, այլ ին կյանքում անպակաս իրենք, որ եւ նպաստում են ընդհանուր այժմ շրջանառությանը, եւ նպաստում են առողջ ապրելակերպին, եւ նպաստում են, որ այժմ մեջ չլինի բարձր խոլեստերինի քանակ, ճիշտանոթային համակարգի խնդիրներ լավացում, եւ ամենակարևորը այստեղ արդեն հոդիվ շրջանում պետք է դնել իհարկե բժշկի հատուկ կետերով, ռեֆլեկտոր կետերի շնորհիվ, որպեսզի այն կարողանա անպայման պետք է սա արդեն բժիշկը, որպեսզի իհարկե տզրուկը պետք է լինի մաքուր, տզրուկը պետք է իմանալ, թե որտեղից ես վերցնում, եւ այնուամենայնիվ այն օգնում է ոչ միայն հոդին։ Եթե մենք դնում ենք հենց հոդային մակերեսի շրջանում, որպեսզի հոդի արյան շրջանառությունը լավացնենք, հյութափոխանակությունը, այն ազդում է նաեւ արյան մակարդակի վրա, խոլիստերինն է վերացնում արյան միջից, չի թողնում արյունախիտ լինի։ Այսինքն մենք նպատակով օգտագործում ենք, սակայն մի ամբողջ կոմպլեքս օգտ է բերում։ Այո, եւ ամենակարևորը հենց դրանում է կայանում, որ ընդհանրապես կյանքում մենք պետք է, ճիշտ է, մենք նպատակային օգտագործում ենք խունջույտ կամ բանջարեղեն եւ այլ սնունդ, որպեսզի մեր օրգանը չհիվանդանա, բայց այնուամենայնիվ մենք մտածում ենք ամբողջ օրգան համակարգերի մասին։ Շնորհակալություն, դե ինչ առողջությունը պահպանել այնքան էլ դժվար չէ, եթե դուք ամենառավոտ հետևում եք մեր տեղատոմսերին։ Մենք դեռ անպայման կհանդիպենք։ Շնորհակալություն օգտակար խորհուրդների համար, իսկ մեր եթերում այս պահին կոմերցիոն դադար է։ Վերադարձանք եւ ժամանակն է հիշել մեր գործընկերներին։ Մեր հաղորդման հովանավորն է Ծաղկաձորի ոսկու աշխարհ հյուրանոցային համալիրը։ Հյուրանոցում գործում է մանկական խաղահրապարակ, լողավազան, խաղասրահ, բարձրակարգ համարներ եւ հանդիսությունների ամենամեծ սրահը։ Ամանորի տոներին ընդառաջ ամրագրեք ձեր տեղերը Ծաղկաձորի ոսկու աշխարհ հյուրանոցային համալիրում։ Ոսկու աշխարհ հյուրանոցային համալիր հեռախոսահամարն է 010 58 30 06։ Մեր գործընկերն է նաեւ Ուրենի ռեստորանային համալիրը, ընտանեկան եւ ընկերական ժամանցը կազմակերպելու հիանալի վայր։ Համալիրում գործում է նաեւ Ուրենի Պանդոկը։ Հայկական խոհանոցի հայտնի ուտեստներ, բարձրակարգ սպասարկում, լուսային եւ ձայնային հագեցվածություն եւ կենթանի երաժշտություն, այս ամենը անմոռանալի կդարձնեն ձեր կյանքի հիշարժան տոները։ Հանդիպման վայրը Ամփոփող Աշտարակի Խճուղի 2 Վահագնի թաղամասի դիմաց։ Հեռախոսահամար 010 39 59 60։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ձեզ սպասվում են հաճելի ակնկալներ զանազանակցիաների տեսքով։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4D ձևաչափով սոնոգրաֆիա, էխոսրտագրություն, անոթների դուպլեքս հետազոտություն, այդ ամենն իհարկե զեղչված գներով։ Ուշադրություն, մինչև դեկտեմբերի 30-ը մազահեռացումը Դելտա Կլինիկում կատարվում է 50% զեղչով, այնպես որ դիմավորեք նորտարին առողջ, անհոգ եւ գեղեցիկ։ Դելտա Կլինիկ հեռախոսահամար 500 560, հասցեն Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ։ Իսկ այս պահին առաջարկում ենք դիտել որակի հետքերով վեճը, որն այս անգամ անդրադարձել է Նրբերշիկին։ Մարդիկ առաջին անգամ այն համտեսեցին մոտ 200 տարի առաջ։ Մի քիչ տարօրինակ համ ունեցող այդ մթերքը քչերին դուր եկավ, բայց հետո այն վաճառքի ռեկորդներ սկսեց սահմանել։ Խոսքը Նրբերշիկի մասին է, որի մեծածավալ արտադրությամբ առաջինը սկսեց զբաղվել մասնագիտությամբ խոհարար, հետո գործարար Յոհան Լաները, ով իր առաջին կրպակը բացեց 1804 թվականին Վիեննայում։ Վիեննական թե հայկական, հեռավոր 1800-ական թվականներից մինչև մեր օրեր, ինչ փոփոխություններ է կրել Նրբերշիկի բաղադրությունը, ինչպես կարող ենք ընտրել սննդարար, մատչելի եւ որակյալ Նրբերշիկը։ Նրբերշիկի տեսակների ու բաղադրության հնարավոր ու անհավանական բացահայտումներն առաջի կարող պեներին։
կաթնային, սիրողական, բժշկական ապխտած։ Նրբերշիկը մարդկությանը հայտնի էր դեռ վաղ ժամանակներից, թեև նրա ծննդյան օրը պաշտոնապես համարվում է 1805 թվականի նոյեմբերի 13-ը։ Նրբերշիկ բառը ծագում է ֆրանսերեն «սոսիս» բառից, վերջինս էլ ծագում է լատիներեն «սալսիուս» բառից, որը թարգմանվում է որպես «աղդրած»։ Նրբերշիկի մասին գիտեին դեռ հին Հունաստանում, Բաբելոնում և Չինաստանում։ Որոշ պատմական աղբյուրների համաձայն նրբերշիկը պատրաստել են դեռևս 5000 տարի առաջ։ Հնում մարդիկ միսը մանր կտրատում էին համեմում տարբեր համեմունքներով և լցնում մաքուր լվացված կենդանական աղիքի մեջ։ Եվ այն ուտում էին միայն որոշ ժամանակ պահելուց հետո։ Նույն եղանակով պատրաստվում են նաև մերորյա աղիքով նրբերշիկները։ Նրբերշիկի մեծածավալ արտադրությունը սկսվեց 19-րդ դարում Վիեննայում։ Այդ նրբերշիկներն անտարբեր չէին թողնում և ոչ ոքի։ Դրանք պատրաստվում էին տավարի և խոզի մսից։ Վիեննական նրբերշիկներն անվանում էին ֆրանկֆուրտյան։ Պատճառն այն էր, որ դրանց հեղինակ Յոհան Լաները, ով Վիեննա էր տեղափոխվել Ֆրանկֆուրտ քաղաքից, հենց այստեղ հիմնեց առաջին արտադրամասը։ Եվ ամբողջ աշխարհում այդ նրբերշիկները կոչում էին Վիեննական, իսկ Վիեննայում ֆրանկֆուրտյան։ Մյուս բոլոր ընկերությունները Յոհան Լաների սկզբունքով ու բաղադրությամբ սկսեցին արտադրել նրբերշիկներ։ Նրբերշիկը Յոսիֆ Ստալինի սիրած մթերքներից էր, այդ մասին հետագայում խոստովանել է Անաստաս Միկոյանը։ Ու թեև առաջին նրբերշիկները խորհրդային միությունում չեն արտադրվել, բայց որակյալ նրբերշիկի հեղինակները հենց ռուսներն են։ Պարզվում է, Ստալինն անձամբ է հետևում դրանց որակին, ավելին յուրաքանչյուր նոր Բաղադրատոմս կիրառելուց առաջ նա պետք է անպայման համտեսեր ու տար իր հեղինակավոր գնահատականը։ Ովքեր ինչպես և ինչ պայմաններում են արտադրում մերորյա նրբերշիկները և ինչ հարցեր ունեն սպառողները դրանց որակի հետ կապված։ Ինչ բաղադրություն պետք է ունենա նրբերշիկը։ Արդյոք նրբերշիկը ունի օգտակար հատկություններ, թե ոչ։ Երեխաների նրբերշիկ կարելի է տալ։ Կաթնային, սիրողական և բժշկական նրբերշիկների բաղադրատոմսի հեղինակը Անաստաս Միկոյանն է, ով 1936 թվականին ստորագրեց հրաման, որի համաձայն խորհրդային միությունում սկսվեց նրբերշիկի և երշիկի մասսայական արտադրություն։ Հենց դրանից հետո հայտնվեցին խորհրդային նրբերշիկները, որոնց բաղադրատոմսերը մշակվեցին պետական ստանդարտներով, գոստերով։ Պարոնների հարցերին պատասխանում է սննդագիտության դոկտոր Դավիթ Պիպանը։ Նախ հասկանանք նրբերշիկը ինչ է իրենից ներկայացնում և ինչ բաղադրություն ունի։ Ցավոք պետք է շեշտեմ, որ նրբերշիկները չեն հանդիսանում, հա, բարորակ սնուցման տեսանկյունից բարձրաժեք ներկայացնող սննդամթերք։ Շեշտեմ, որ կա շատ կարևոր հանգամանք, որ խճողակը, որից որ պատրաստվում է նրբերշիկը, պետք է մսի զանգվածային մասը կազմի 60%, առնվազն 60%, բայց շատ հաճախ այդ տնտեսվարող սուբյեկտները հիմնականում, հա, երշիկային մթերքների կեղծումը լինում է հենց ինքնարժեքի նվազեցման նպատակով ավելացվող տարբեր բուսական ծակման բաղադրիչներից, երբեմն ավելացնում են սոյա, երբեմն ավելացնում են օսլա, հաճախ սպառողներին գրավելու համար, հա, տնտեսվարողները օգտագործում են տարբեր մակնշումներ, հասկացություններ, որպես կաթնային երշիկ, նրբերշիկ կամ սերուցքային նրբերշիկ, բայց իրականում պարզվում է, որ այդ նրբերշիկի պարունակության մեջ չկա ոչ սերուցք, հա, այլ օգտագործվում են պարզապես այդ բուրավետիչներ, որոնք պարունակում են ընդամենը այդ համը կամ բուրմունքը։ Շատ կարևոր մի հանգամանք, որի մասին կուզեի խոսել, կարծում եմ բոլորը տականատես եղած կլինեք, որ շատ հաճախ մասնավորապես ոչ բարձր գին ունեցող նրբերշիկները տանը ջերմամշակման ենթարկելի սկսում են ծռմռվել։ Մասնավորապես տեսնում եք, որ սկսում են կարճանալ, երբեմն զիգզակաձև, հա, այդպիսի ուրեմն ծռմռումներ են առաջանում։ Բոլոր տնային տնտեսուհիներին ասեմ, որ նմանատիպ ծռմռումները արդեն իսկ խոսում են շատ ցածր որակի նրբերշիկի մասին, և ամենայն հավանականությամբ այստեղ մենք գործ ունենք նրբերշիկի կեղծման հետ։ Ինքնարժեքի նվազեցման նպատակով տարբեր բաղադրիչներ սկողելու համար օգտագործում են կարագինան կամ օգտագործում են նատրիումի գլուտամատ, և ծռմռումը որպես կանոն հիմնականում կարագինանի առկայությամբ մասին է խոսում։ Հետևապես տնային տնտեսուհիներին խորհուրդ եմ տալիս, եթե արդեն իսկ մեկ անգամ տվյալ տնտեսվարող, հա, սուբյեկտից արտադրանք են ձեռք բերել և ջերմամշակումից հետո նկատել են այդ դեֆորմացիաները, ապա լինեն զգոն, որովհետև դա բավականին օբյեկտիվ ցուցանիշ է կեղծման և որանքի տեսանկյունից։ Շատ մասնագետներ նշում են, որ նրբերշիկը առաջացնում է կախվածություն և հատկապես խոցելի են երեխաները։
որոնց ոչ մի կերպ հնարավոր չէ հասկացնել, որ այն վատ է, չի կարելի ուտել եւ այլն։ Ինչ կասեք սրան մասին եւ ինչ կախվածության մասին է խոսքը։ Ոչ թե նրբերշիկն է առաջացնում կախվածություն, այլ նրբերշիկի մեջ պարունակվող սննդային հավելումները։ Ավելին ասեմ, այստեղ խնդիրը պարզապես կախվածության առաջացումով չէ, այլ ընդհանրապես բերանի ընկալիչների փոփոխությունով, որը մենք նաեւ միջազգային տերմինոլոգիայով ասում ենք այլ ասերումներով։ Տեսեք ինչն է շատ հետաքրքիր։ Այն անձին, ովքեր երկար ժամանակ օգտագործում են կեղծ մթերք, մասնավորապես սոյայով եւ օրինակի համար նատրիումի գլուտամատով կամ կարագինանով եւ սննդային տարբեր բուրավետիչներ պարունակող արհեստական, երբ որ արդեն սկսում են օգտագործել նորմալ նրբերշիկ, սկսում են նորմալ նրբերշիկի համը սպառողին դուրս չգալ, որովհետեւ այն չի պարունակում բուրավետիչների այդ մակարդակը, ավելին ասեմ, ոչ միայն մակարդակը, այլ նաեւ գույնը։ Գիտեք, շատ հաճախ այդ տարբեր սննդային հավելումները, ինչպես նաեւ հա օրինակի համար նիտրատը, որը որ օգտագործվում է արտադրության ընթացքում, արհեստական գունավորում են տալիս։ Իսկ օրինակի համար բնական թաղանթի մեջ պատրաստված, եթե բնական նրբերշիկ նայեք, նա երբեք չի ունենալու այդ վառ արտահայտված կարմրավուն գունավորումը։ Լրիվ հակառակը, այն ունենալու է թույլ վարդագույն դեպի աղյուսագույնի խփող երանգավորում։ Այս մթերքները չեն երաշխավորվում հաճախակի օգտագործման եւ երաշխավորվում են խիստ սահմանափակել նմանատիպ մթերքի սպառումը։ Եթե որոշենք ամեն դեպքում ստանալ որակյալ նրբերշիկ, ինչ է մեզ պետք։ Միս, աղ, պղպեղ։ Պետք է հարցին պատասխանեմ անկեղծ։ Լավ որակյալ եւ համեղ նրբերշիկ ստանալու համար մեզ անհրաժեշտ է փող, որովհետեւ լավ նրբերշիկը, որը որ պատրաստվում է բարձր տեսակի մսից, որը ունի նաև կարճ պիտանիության ժամկետ, բնականաբար ունենալու է նաև բարձր գին, կհասնի ընդհուպ 4-5000 դրամ։ Ըստ գոստի նրբերշիկի բաղադրության մեջ կարող է լինել տավարի, խոզի, ոչխարի եւ գոմեշի միս, ինչպես նաեւ այլ ենթամթերք, ձու կամ ձվի փոշի, կաթ կամ կաթի փոշի, ալյուր, հավելային նյութեր, համեմունքներ եւ իհարկե նատրիումի գլուտամատ։ Սակայն ըստ գոստի չի թույլատրվում կիրառել բուսական ծագման հավելային նյութեր, ինչպիսիք են սոյան, արմավի յուղը եւ այլն։ Իսկ ինչքանով են մեր արտադրողները հետեւում գոստի պահանջներին, պարզենք լաբորատորիայում։ Ինչպես ընտրել որակյալ նրբերշիկ, այս պահին մենք գտնվում ենք սննդամթերքի անվտանգության հետազոտության լաբորատորիայում եւ Հեղինե Ղարիբյանի հետ միասին կփորձենք բարձել այդ հարցերի պատասխանները։ Բարի լույս, Հեղինե։ Ողջույն։ Նախ հասկանանք, մենք այստեղ ունենք նրբերշիկի տարբեր տեսակներ։ Եթե փորձենք մեկնաբանել, հա ինչ վիճակում են դրանք գտնվում եւ ինչպես կարող է հասարակ սպառողը հասկանալ, որն է լավը, որը ոչ այնքան։ Մեր երշիկները, նրբերշիկները հիմա գտնվում են ոչ փաթեթավորված վիճակում, բայց առաջի հերթին որակյալ նրբերշիկ ընտրելու համար պետք է սպառողը անպայման ուշադրության դարձնի նրա փաթեթավորման վրա։ Շատ ցանկալի է ձեռք բերել վակուումային փաթեթավորման նրբերշիկներ, որովհետև այնտեղ խոնավությունը պահպանվում է, իսկ ոչ վակուումային փաթեթավորման դեպքում հնարավոր է ոչ ճիշտ պահպանման պայմաններում խոնավությունը բարձրանա, հետևաբար լինեն տարբեր շեղումներ նրբերշիկում։ Շատ խիստ ուշադրություն պետք է դարձնել պիտակավորմանը, արդյոք այնտեղ կան օգտագործված գունանյութեր, այլ սննդային հավելումներ, կարագինին։ Իսկ տանը հնարավոր է հասկանալ այն որակյալը, թե ոչ, կան ինչ-որ էքսպերտ փորձեր։ Այո, հնարավոր է տնային պայմաններում ուղակի որակը ստուգել նրբերշիկի, դրա համար օրինակ օգտագործված են գունանյութեր, թե ոչ, կարելի է սովորական անձեռոցիկի միջոցով հասկանալ, դրա համար պետք է անձեռոցիկով ուղակի փաթաթել նրբերշիկը և տեսնել նրա հետքը անձեռոցիկի վրա։ Եթե կան գունանյութեր, ապա անձեռնոցիկը կկարմրի, ինչպես նաև բույլոնը, որտեղ որ եփել է նրբերշիկը, կունենա գունավոր կարմիր վարդագույն երանգ, որը բնականաբար ցանկալի չէ։ Այստեղ մեր ներկայացված նմուշներից մեկը մուք է, մյուսը հավատաբար ավելի բաց է, ասեք, ինչպես են ստանում, սա էլ է հավելային նյութերի արդյունք, թե ոչ։ Պայմանավորված է առաջինը, թե ինչ հումքից է այն պատրաստված։ Հիմնականում սերունցքային հումքով նրբերշիկները ունենում են բաց գույն։ Ես խորհուրդ կտամ սպառողին ընտրելու ժամանակ ընտրի ոչ շատ վառ կարմիր կամ մուգ վարդագույն նրբերշիկները, այլ ավելի բաց վարդագույն դեպի մոխրագույնին գնացող գույնով։ Ինչպես նաև գույնը պայմանավորված է, այո, այնտեղ ավելացված սննդային հավելումներով, հիմնականում նիտրիտներ են ավելացնում Е250-ը, որպեսզի պահպանվի գույնը, ինչպես նաև ասացինք, եւ գունանյութեր են ավելացնում։ Իսկ ինչպեսին պիտի լինի նրբերշիկի կոնսիստենցիան։ Կոնսիստենցիան պետք է լինի ամուր, ոչ շատ փափուկ,
ամրությունը պայմանավորված է եւ բաղադրողով եւ ինչպես նաեւ պայմանավորված է նրա պահպանման պայմաններով, խոնավությունով։ Շատ ավելի փափուկներում նշանակում է խոնավությունը բարձր է, հետեւաբար ընկնում է նաեւ նրա էներգետիկ արժեքը եւ ինքնարժեքը նաեւ։ Կոնսիստենցիան նայելու համար եկեք կտրենք ուղակի։ Տեսեք, որքան այն համասեր է, չենք տարբերում առանձին ճարպագնդեր, ջրի կաթիլներ, շատ լավ խառնված է կոնսիստենցիան, եւ կարելի է հոտը նաեւ զգալ, որ համեմունքները գտնվում են չափի մեջ, չունի շատ սուր համեմունքների հոտ, գնելուց անպայման ուշադրություն դարձնել բաղադրագրում սպիտակուցների եւ ճարպերի պարունակությանը։ Որքան շատ է ճարպերի պարունակությունը, այդ դեպքում նշանակում է, որ այնտեղ ավելացված է կենդանական ճարպ, որպես մսին փոխարինող։ Բացի այդ, բարձր քանակությամբ ճարպ պարունակող նեփերշիկները եփելիս նույնպես բուլյոնին վրա ճարպի կաթիլներ կարելի է տեսնել։ Ընդմիջենք որակի հետքերով էջը կարճատև գվաստով։ Հետո կշարունակենք։ Նրբերշիկի համաշխարհային ռեկորդը պատկանում է Նոր Զելանդացի Ստեֆան Պալադիին։ 1 րոպեում նա կարողացել է ուտել 8 նրբերշիկ 10 սանտիմետր երկարությամբ եւ 2 սանտիմետր տրամագծով։ Ինչ համեղ նախաճաշ կարելի է պատրաստել նրբերշիկով, այդ հարցում ինչպես միշտ մեզ կօգնի Արտավազ Սարուխանյանը, բարի լույս Արտավազ։ Բարի լույս։ Փորձեմ սոուս պատրաստել իր համար։ Ինքը նախաճաշ է, բայց ասեմ շաբաթ կամ կիրակի օրվա նախաճաշ է։ Խանոցը միայն խոշոր է։ Մանր ախ, չգիտեմ, դա ճիշտ չէ։ Դա մենակ աղի համեր, ուրիշ ոչ մի բան։ Աղը ցանում ենք։ Եվ զեյթունի ձեթ լցնում ենք սոխի վրա, այսպես։ Սրանով մի փոքր սոխի այդ կծությունը թողնում են, նստում են։ Կիչացնենք, հա, կնստացնենք։ Սև բիբար։ Այո։ Կարող ենք մի փոքր կանաչի օգտագործել, այս դեպքում ունենք կտրատած կանաչի։ Իսկական նախաճաշ է լինում առավոտյան, չէ՞ Արտավազդ։ Եվ հիմա դասավորենք մեր նրբերշիկները սոխի վրա։ Այս սոուսն էլ վրայից այսպես, ահա։ Բարի ախորժեք։ Իդեպ նրբերշիկների 50%-ը պատրաստվում է խոզի մսի մնացորդներից, ենթամթերքից, արյունից, ներքին օրգաններից և գլխից։ Բրիտանացի մսագործ Քևին Թերները պատրաստել է աշխարհի ամենաթանկ նրբերշիկը, որի մեկ հատը վաճառվել է $37, իսկ դրա 1 կիլոգրամն արժեցել է $700։ Մսագործը պնդում է, որ իր պատրաստած նրբերշիկի բաղադրության մեջ կա Հունգարիայում բուծվող մանգալիցա ցեղատեսակի խոզի միս, գետնասուն, ստիլտոն պանիր և 1947 թվականին պատրաստված գինի, այն նախատեսված է իրական համադամասերների համար։ Ինչ խոսք, մեր շուկայում արկաթանկու էժան նրբերշիկների շարքում այդպիսի որակյալը չեն գտնի, թեպետ սպառումը վկայում է, որ մեր բնակչության սննդակարգում նրբերշիկն առաջնային տեղ ունի և հիմնականում վաճառվում է 400-ից 600 դրամ արժեք ունեցող տեսակները, բայց դա արդեն ուրիշ բանի մասին է վկայում և որակի ու համի հետ կապ չունի։ Մեզ մնում է հիշեցնել, առողջությունը մեծապես կախված է սննդի որակից, և եթե դուք նկատում եք խախտումներ կամ ունեք ինչ-որ հարցեր, ապա գրեք մեզ։ Չէ, որ եթե դուք սպառող եք, ուրեմն մենք ձեր կողքին ենք։ Դ
Դե ինչ երելի հեռուստատեսողներ, առողջությունը պահպանելու միակ տարբերակը չսիրած բաներն ուտելն է, չհավանած ըմպելիքները խմելը եւ չուզած բաներն անելը։ Սա է առողջության գրավականը, իսկ ձեզ ցանկանում ենք սիրելի հեռուստատեսող, որ չմրսեք, տաք մնաք, ոչ վաղը կհանդիպենք վաղը, այս պահին առաջարկում ենք լսել լավ երաժշտություն։ Մնացեք բարև։